Երբ 7 տարի առաջ իմ գործընկերը Ֆիոլետովը էր գնացել Միխայելի Գյուտի հետքերով, Հայաստանում դարձյալ գազ էին թանկացնում։ Կապույտ վառելիքի շուրջ կրքերը սկսեցին թեժանալ, երբ ավելի քան 10 օր առաջ հայ-ռուս գազարդը դիմեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով գազի գնի բարձրացման առաջարկով։ Մտադիրենք սահմանի վրա ֆիքսված գինը 30%-ով նվազեցնել։ Կրակն ընկան բոլորը, այդ մասին խոսում էին փողոցում, խորհրդարանում, կառավարությունում։ Մինչև բանակցությունների ավարտը գազ Հայաստանում իրացվելու է $180 սամանի վրա գնման գնի համարժեք։ Արդյոք Հայաստանը չի կարող իրանական գազատարը որպես այլ ընտրանք ընդունել։ Տեխնիկական մասով այո, կա նման ալտերնատիվ։ Սոցիալական ցանցում պարզապես բում առաջացրեց երթուղայինի մի վարորդի այն հայտարարությունը, թե հունիսի 1-ից տրանսպորտը թանկանալու է։ Տրանսպորտի նախարարությունը ստիպված եղավ հերքել անհայտ վարորդի հայտարարությունը։ Կարկուտից տուժած գյուղերի բնակիչները դարձյալ փակել էին Արմավիր Երևան ավտոճանապարհը։ Մի քիչ հանգստացած է գալի մի բորբոքվել է հասկանալի չէ խոսքը։ Պարոն ախալար, ուրեք։ Ուրեք չկա։ Նիշաբաթ 20-49-ը հանձնաժողով այդ լրիվ ավտերը կազմելա։ Ամփոփել են 3 ամբողջ օրը մարզպետարանում։ Սրանից հետո կարելի հանգիստ անվանել աղետի գոտի։ Գործադիրը հայտարարեց, ըստ պաշտոնական տվյալների 46 համայնք է տուժել, դրանց կեսը 100%-ով։ Համայնքները, որտեղ ահռելի մեծ վնասներ են հասցվել և շուրջ 100% կորուստներ ունենք, մենք ամբողջությամբ հատուցելու ենք հողի հարկի վճարները։ Եթե օրինակ խաղողի այգու վերականգնման համար անհրաժեշտ է 3 տարի, ապա վարկը հենց այդ ժամկետով կսառեցվի։ Ոչ գիծաղթով ասմես իրավունք չունես անցնես, կարմիր լույսի տակ ասմես իրավունք չունես անցնես, բայց բանկին չես ասում, թե ոնց ես գյուղացու 20%-ով բար տալիս։ Ընկեր ջան, տարիներ առաջ մեր կառավարությունները ծրագիր կամ բյուջե ներկայացնելիս ասում էին պարզապես մի նախադասություն, տղերք մենք լավն ենք։ Հետո պրոգրես եղավ, սկսեցին ասել, տղերք մենք լավն ենք, իսկ դուք վատն եք։ Աստված անի մեզնից, հետո դուք գաք։ Եվրոպական ընտրողները երբեք թույլ չեն տա իշխել որևէ կուսակցության, որի օրոք տնտեսական անկում է տեղի ունեցել։ Այս Լևոն Զուրաբյանը պատմության մեջ մնալու է։ Դա կլասիկ գրիգորիչական շուլուխ է եղել, լուրջի մի ընդունեք։ Իմ շուլուխը Վահանի հանճարին վնաս չի։ Ձեզ այնքան կծեց են դալաններում, որ դուք ոչ միայն ազգային ժողովում չեք, այլ դուք կարտակախտեք։ Մենք լավ ենք սրտել առաջին հանրապետության դասերը։ Դուք խոսում եք իշխանության որակից, իսկ ով պետք է խոսի ինդիմության որակից։ Ասացոր կռի վաղը։ Հարսնակարի սեփականատեր Ռուբեն Հայրապետյանի հայտնվելը դատարանում իսկական իրարանցում առաջացրեց։ Ձեր տնօրինման տակ կա Պրադո մարմիշի ավտոմեքենա։ Իմ տնօրինման տակ կա 27 Պրադո մարմիշի ավտոմեքենա։ Հաջորդ նիստին դատարանը լսեց ՎԿ Դիանա Նավոյանին։ Երբ Վահեն արդեն ջինսե հագուստով վերադարձավ, մեր սեղանի մոտ կանգնած նույն մատուցողին հարցրեց. «Կարո՞ղ է իմ գլխարկն էլ քո դուրը չի գալիս»։ Մատուցողը պատասխանեց. «Կայֆես բռնում»։ Հարցը չտվեցին նաև այն մասին, թե ինչ հարաբերությունների մեջ էր Դիանան Վահեի և նրա ընկերների հետ։ Նախագահի նախկին թեկնածուին ներկայացնելու հարկ հաստատ չկա։ Ինչու կրակեցին Պարուհի Հայրիկյանի վրա, փորձում է պարզել դատավոր Գագիկ Պողոսյանը։ Վարդան Սեթրակյանը միջնորդում է դատահոգեբուժական, հոգեբանական և նարկոլոգիական փորձակնություններ անցկացնել բոլորի նկատմամբ, այդ թվում նաև իր։ Ինչի՞ որոշեցի, որ մեր միջև տա, և անպայման հետ ես եմ հատնել այս գործողությունը։ Դեռ դու չես ապրում, չի՞ ես գլուխդ ինչ եկե, տաք ես։ Ռազմիկ Եսայանն է, սպանված Կարեն Եսայանի հայրը։ Մայրս մահացել է 2005-ին։ Մինչ վկայություն են տալիս տարիներ շարունակ թոշակ չստացած տարեց մարդիկ կամ նրանց հարազատները, Խաչիկյանը անհաղորդ շարունակում է ուսումնասիրել անգլերենի ձեռնարկը։ Լաս թե խնդաս, երբ այդքան սպասված կոշիկը մեկ ամսից հասնում է ու տեսնում ես ինչ։ Երկու աչ ոտք։ Խոշոր գործարարը պատվիրում է մեծ քանակությամբ հեղուկ պարաֆին, բեռնատարները օրերով գալիս հասնում են, արդյունքում այդ ապրանքը ամբողջությամբ ջուր է։ Մնացել էր $15,000, մնացածը այդ խակերները արդեն պլաստիկ քարտով տարել էին։ Գործողեցինք մասնագետին և պարզվեց ձեռնարկությունը, որը հոյակապ կայք ուներ ինտերնետային,
ընդամենը մի հատ փոքրիկ հավանություն էր տեղավորված։ Այս պահին այդ կայքն էլ չի աշխատում։ Դեսպանատունը, սակայն, իր աշխարհը հրճակ պատի նման լուր է։ Հայ-վրացական սահմանից 2 կիլոմետր են քերու։ Մարնեուլիի շրջանի Ցոպի գյուղում հայերը ծոփ են ասում, ադրբեջանցները զոպա։ Գյուղում էլ հայր ու ադրբեջանցներ են ապրում։ Գիրակ Պարյաններ մենք շնորհավորեցինք մեր զադիկն ելնում, մի իրանք են շնորհվում։ Ձեր անունը կասեք։ Ոսման։ Ադրբեջանց եք։ Այո։ Ուր գիտես հայրեն արդյոք։ Ուհի ճաշտեր, հոշ։ Հա։ Ամա։ Այեր բերեցեք մաս։ Աֆանդի Շարիֆովն ու Վովա Ղարիբյանը գյուղի ամենաուշեղ նարդի խաղացողներից են, խաղում են տեղը տեղին բոլոր հնարքներն ու բարերը օգտագործելով, բայց նույնիսկ նարդի խաղալիս չեն վիճում։ Ոչինչ, փակ աստու, լավ է։ Ուշադրություն դարձրեցիք Աֆանդիի վերջին բարերին։ Ես գումար եմ վճարում, իսկ հետո պետք է այդ ցուցակները կտրոնները տամին պատվիրատուներին, ովքեր ինձ բարձել են։ Մեզ պետք է, որ յուրաքանչյուր հեռախոսից 5-ից 10 անգամ քվեարկեք։ Ջիվանին, Սատարանը, բոլոր այս հետ առաստաղիներ բարձացել։ Նա երբ որ պարկեց, հա, ես իրա վրա նստեցի, ասացի ես քո համար ունեմ սյուրպրիզ, աչկերդ փակի, հանեմ տամ։ Երբ որ աչկերը փակեց, ես ձեռքս դրեց իրա բերանի վրա, փակեցի բերանը և կոկորդը կտրեցի իմ դանակով։ Այն, որ ոչխարները գնված էին վարկային միջոցներով, գայլերը հաշվի չէին առել։ Լոռու մարզի ամրակից գյուղի բնակչի փարախն էին մտել Լուսադեմի։ Խոշոր գայլեր, դեպի վերև գնաց, անձրև էր, ես չկարողացա հետևից գնամ, հետո լապ որ գնայել, ինչ պետք է անեի։ Մարդատարին հասցված ոչ մեծ վնասը քննարկելու համար իջել էին մեքենաներից։ Հստակ կամազը ու զատնի տվեց, ասի փախ է։ Ալի ջան, մի հատ տես ինչ ունի անձը հաստատող պաստատու։ Եկավ խփես տեղա տանիս առաջի հարդուրներին ու համարյա թե ուղնում էր դեղականի մեջը, էլի հետ գնաց։ Ստրեջնիս նա սպիդակ բան ու ժեղարաբության տակ գազոնով։ Արվոտիս տեսա, որ արդեն այդ ավտոն օթերով է գնում։ Ծնողները չափահաս մարդիկ, որոնք իրավունք ունեցան մեքենավարելու, թույլ են տալիս որպեսզի երիտասարդները շրջանավարտելը մեքենաներից կախված վիճակում, որը շատ վտանգավոր հետևանքներ կարողանում ուներ, վարում էին տրանսպորտային միջոցները։ Այն, ինչ հիմա կտեսնեք, հոլիվուդյան մարտաֆիլմից չէ, և թույլ նյարդերով մարդկանց խորհուրդ չի տրվում դիտել։ Բարի երեկո, դուք դիտում եք Կիրակնօրյա Հորիզոնը։ Գազի սպասվող թանկացումը շարունակում է մնալ մեր քաղաքացիներին ամենահուզող հարցերից մեկը։ Քաղաքական գործիչները բնականաբար գազի թեման մեկնաբանում են աշխարհաքաղաքական համատեքստում, բայց այդ մեկնաբանություններից մեզ, հասարակ քաղաքացիներիս, բառիզբուն իմաստով ոչ սառն է, ոչ տաք։ Այն մարդիկ, որոնք տուն են պահում իրենց աշխատավարձով, մտահոգված են, որ նոյեմբերից սկսած տունը տաքացնելը, որը առանց այդ էլ թանկ հաճույք էր, կդառնա ավելի թանկ։ Իսկ զանազան ապրանքների և տրանսպորտային ծառայությունների ինքնարժեքը և հետևաբար գինը նույնպես բարձրանալու է։ Դա, իհարկե, լինելու է ոչ թե այն սարսափելի 68%-ը, որի մասին գրված էր հայ-ռուս գազարդի հայտում, այլ էապես ավելի քիչ, բայց միևնույն է, խփելու է մեր գրպանին։ Եվ հատկապես պետք է մտածել այն մարդկանց մասին, ում բյուջեի համար հացի թեկուս 10 դրամով թանկանալը լուրջ հարված կլինի։ Հենց նրանց համար առաջին հերթին պետությունը պետք է փոխհատուցի թանկ ու կրակ գազը։ Մ
Միխայել Կարտաշովին գործընկերս հանդիպել էր 7 տարի առաջ Վիոլետա Վագյուղում։ Առաջին հայացքից նրա տնտեսությունում ոչ մի արտառոտ բան չկար, բայց միայն առաջին հայացքից նա իր մտքի ու ձեռքի աշխատանքով էներգիայի աղբյուր էր ստեղծել։ Կենսագազի սեփական հանքահոր ուներ իր նախագծով կառուցած։ Տեխնոլոգիան բարդ չէ, հումքը սովորական գումարն է։ Պարզապես պետք է, որ այն լավ խմորվի։ Այս պարզ տեխնոլոգիայով ստացված կենսագազը նրան շատ էր օգնել, իր տնտեսությունը մի քանի տարի ապահովել էր։ Երբ գյուղում գազ չկար, իմ գազն ինձ շատ օգնեց։ Փայտի հաշվին կարողանում էի գումար տնտեսել։ Երբ տեղդ նեղվում է, ձեռքդ ամեն ինչի գցում ես։ Միխայելի գյուտը հիմա որպես էկզոտիկա է դիտարկվում։ Գազ ունենալու տեխնիկական հնարավորություններ հիմա ունեմ ոչ միայն քաղաքում, այլև գյուղում։ Բայց վերջին երկու շաբաթների ընթացքում գազի շուրջ կրքեր են բորբոքվում։ Առաջացած աղմուկը նույնիսկ այնքան ավելին է, որ իրական պատկերը չի ուրվագծվում։ Ի վերջո, որքան կարժենա այս կրակի գինը։ Կապույտ վառելիքի շուրջ կրքերը սկսեցին թեժանալ, երբ ավելի քան 10 օր առաջ հայ-ռուս գազարդը դիմեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով գազի գնի բարձրացման առաջարկով։ Ըստ այդմ, 1000 խորանարդ մետրի դիմաց մինչ այդ վճարվող 132 000 դրամի փոխարեն առաջարկվում էր սահմանել 221 000 դրամ, այսինքն թանկացում ավելի քան 60%-ով։ Կրակն ընկան բոլորը, այդ մասին խոսում էին փողոցում, խորհրդարանում, կառավարությունում։ Հայաստանի կառավարությունը հայտարարեց, որ պատրաստ է սահմանի վրա սուբսիդավորել գազի գինը։ Մենք մտադիր ենք սահմանի վրա ֆիքսված գինը 30%-ով նվազեցնել, եւ այդ նվազեցման մեխանիզմները մենք կներկայացնենք ձեր դատին, երբ որ կստորագրենք Ռուսաստանի Դաշնության հետ պայմանագիր, որը վերաբերելու է հենց այս խնդրի լուծմանը։ Գազի գնի շուրջ հայ-ռուսական բանակցությունները ընդանում էին դեռ վաղուց։ Մինչայժմ միայն մի բան է հայտնի. Ռուսաստանը Հայաստանին գազ պետք է տա ամենացածր գնով։ Այսօր էլ ռուսական գազը Հայաստանում ստանում են ամենացածր գնով։ Ապրիլի 1-ից այդ գինը $270 է, նախկին 180-ի փոխարեն։ Մինչև բանակցությունների ավարտը գազը Հայաստանում իրացվելու է $180 սամանի վրա գնման գնի համարժեք։ Եվ այդպես է շարունակվում է։ ՊԱՊԵԿ 245-ը Ուշադրեցի, տես ինչ եմ ասում։ Այդպես է շարունակվում։ Մինչև բանակցությունները վերջնական ավարտին կմոտենան, մինչև ամեն կամփոփի գազի գինը Հայաստանի համար կլինի $180։ Բայց այս հավաստիացումները ոչ ոքի չէին հանգստացնում։ Գազի գնի աճով անհանգստացած են բոլորը, հասարակ քաղաքացիներից մինչև բիզնեսի ներկայացուցիչներ։ Ի վերջո այս օրերի քննարկումների գլխավոր հանգուցալուծումը նշмарվեց ազգային ժողովի լսումների ժամանակ։ Գազի գինը կբարձրանա հուլիսի 1-ից, թեև հայ-ռուսական պայմանագրով բարձրացումը ապրիլի 1-ից էր։ Կառավարության սուբսիդավորելու հանգամանքը հաշվի առնելով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը վերջնական գին հրապարակեց։ Ոչ 221 դրամ, ինչպես առաջարկում էր հայ-ռուս գազարդը։ Սպառողներին վաճառքի սակագները կլինեն հետևյալը. Ամսական մինչև 10,000 խորանարդ մետր սպառողներին վաճառվող բնական գազի սակագինը 156,000 դրամ 1,000 խորանարդ մետր ներառյալ ավելացած արժեքի հարկը աճը կկազմի 18.2%, իսկ ամսական 10,000 խորանարդ մետր եւ ավելի սպառողներին վաճառվող բնական գազի սակագինը 276.98 ԱՄՆ 1,000 խորանարդ մետր դոլարին համարժեք դրամ, աճը կկազմի 13.9%։ Իրան-Հայաստան գազատարի կառուցումը ժամանակին էներգետիկ այլընտրանքի հնարավորության հույս տվեց։ Կենցաղային սպասարկման համար գազը ապահովվում է միայն Ռուսաստանից ստացված գազից, ինչը էներգետիկ կախվածություն է առաջացնում։ Այս օրերին բավականին ակտիվորեն նաև այս հնարավորությունն է քննարկվում, ու ինչու՞ չէ նաև շահարկվում։ Արդյոք Հայաստանը չի կարող իրանական գազատարը որպես այլընտրանք ընդունել։ Մենք ունենք խողովակաշար, տեխնիկական մասով այո, կա նման ալտերնատիվ, բայց գնային մասով ուղղակի չէ, որովհետև Իրանը տարածաշրջանում այն գներով, որով իրացնում է իր գազը, բավականին թանկ է, շատ ավելի թանկ, քան այն ինչ որ մենք ակնկալում ենք ունենալ։ Ավելին, Իրան-Հայաստան 40 կիլոմետրանոց խողովակաշարն էր այժմ հայ-ռուս գազարդին է շահագործման հանձնված։ Պատահական չէ, որ կարծիքներ հնչեցին, թե դա Ռուսաստանի ճնշման տակ դրվեց։ 40 կիլոմետր երկարությամբ գազատար պահել, դա նշանակում է ունենալ համապատասխան ստրուկտուրաներ, որպեսի կարողանալ այդ գազատարը շահագործել։ Մինչ գազի շուրջ թեժացումները լուծման էին սպասում, ժամանակից առաջ ընկած խոսակցություններն էին դիապետող դառնում։
Սոցիալական ցանցում պարզապես բում առաջացրեց երթուղային մի վարորդի այն հայտարարությունը, թե հունիսի 1-ից տրանսպորտը թանկանալու է։ Խոսակցությունները այնքան ծավալ ընդգրկեցին, որ տրանսպորտի նախարարությունը ստիպված եղավ հերքել անհայտ վարորդի հայտարարությունը։ Բայց այն, որ թանկացումը կանդրադառնա նաև տրանսպորտի վրա, հասկանալու համար առանձնահատուկ խելացի լինել պետք չէ։ Եթե մյուս ոլորտներում դեռ հնարավոր չէ պարզ պատկերացում կազմել գնաճի մասին, ապա էլեկտրաէներգիայի պարագայում դա արդեն պարզ է։ Ռոբերտ Նազարյանը տեղեկացնում է, որ էլեկտրաէներգիան կթանկանա 8 դրամով։ Բայց այլ ոլորտներում ինչն ինչպես ինչքանով տարբեր կազմակերպություններ արդեն մոտավոր հաշվարկներ են անում։ Կարող է պարզվել, որ ենթադրենք, թե քաղաքացին միջին հաշվով իր ծախսերը կարող է մի 5-6%-ից մինչև 10% ավելանալ ամսվա կտրվածքով, որոնք ինքը տրամադրում է իր գազի եւ ասենք ուտելիքի եւ այլ ծախսերի համար։ Կարծում եմ, որ մինչև 10 դրամ հացը կթանկանա միջին հաշվով, 10 դրամ մինչև կարող է հացը թանկանալ։ Արդեն ես նկատել եմ տաքսի սերվիսներում թանկացում 100 դրամ։ Երբ 7 տարի առաջ իմ գործընկերը ֆիոլետովո էր գնացել Միխայելի Գյուտի հետքերով, Հայաստանում դարձյալ գազ էին թանկացնում։ Դրանից հետո արխիվային այս սյուժեն վերհիշելու առիթներ էլի են եղել։ Ամեն անգամ, երբ գազի հետ կապված խնդիր առաջանում, գյուղն այդ ժամանակ արդեն գազաֆիկացված էր։ Միխայելն էլ կենսագազի համակարգը չէր գործածում։ Հիմա դժվար չէ եզրակացնել, որ այս համակարգը գնալով ավելի պահանջված է դառնում ու ոչ միայն Միխայելի տնտեսությունում։ Քրիստինե Լագուլյան, Արմեն Մխիթարյան, Արեգ Հակոբյան, Կիրակնորիա Հորիզոն։ Եվս մի սոցիալական խնդիր, որտեղ սուբյեկտիվ մարդկային գործոնը առաջին հայացքից երկրորդական դեր է խաղում, բայց միայն առաջին հայացքից։ Ոչ ոք, ոչ մի երկրում չի կարող այնպես անել, որ կարկուտ ընդհանրապես չգա։ Մնացածը, սակայն, կախված է մարդկանցից։ Ինչպես է բերքը պաշտպանվում կարկուտից։ Ինչպես է գյուղատնտեսական բիզնեսը ապահովագրված վնասներից, որ չափով է պետությունը օգնության գալիս տուժածներին։ Եվ քանի որ կա մարդկային գործոնը, ապա շատ տրամաբանական է պետք է լինի նաև գերատեսչությունների, ընկերությունների, անհատների պատասխանատվություն։ Առայժմ որևէ մեկի անձնական պատասխանատվության մասին ես համենայն դեպս չեմ լսել։ Իսկ դա նշանակում է, որ երաշխիք չկա, թե հաջորդ կարգուտի ժամանակ, որը հնարավոր է Հայաստանի ցանկացած տարածքում, կայանները ավելի լավ կաշխատեն և վնասները ավելի քիչ կլինեն։ Իսկ մինչ այդ, իհարկե, կառավարությունը մտածում է, թե ինչպես օգնել տուժածներին։ Շաբաթն այսպես սկսվեց. Բողոքներ, դժգոհություններ, քննարկումներ ու մինչև անգամ արգրավում։ Այս ձերն ա՞ թե վերել են։ Վերել են, քննարկել են, արգրավել են։ Մեր համար են վերել, նայեք, նայեք։ Ես ասում եմ շմեր ժողովուրդ, ոռնի էլի տուննա։ Չեղածից լավ չի, բաբշե չունենք։ Մայիսի 12-ի կարկուտից տուժած գյուղերի բնակիչները դարձյալ փակել էին Արմավիր Երևան ավտոճանապարհը։ Այս անգամ, սակայն, ցույցը նստացույց դարձավ, հետո գյուղացիները դրան մեկ այլ անուն տվեցին՝ պարկացույց։ Արգել չկար միայն շտապօգնության և զինվորականների ավտոմեքենաների համար, մյուսների «դասի եմ, աշխատանքի ուշանում եմ, վրաս խոսակցություն կգա», պատճառաբանությունները գյուղացիներն ուղղակի լսել չէին ցանկանում, պահանջում էին, որ իրենց լսեն։ Բաղը որոշեք, բաղը, այ օրեկա քարիս ես ասես, բաղը որոշեք, մի զորը որոշեք, մի քիչ հանգստացեք, էլի մի բորբոքվեք, էլի հասկանալու համար։ Խոսակցությունները են պատտվում, որ կառավարությունն օգնությունը վառելիքի, սերմնացուի, սածիլի ու պարարտանյութի տեսքով է տալու։ Ինչու՞ տամ պարարտանյութը լցեմ ասֆալտի վրեն, ի՞նչ կլի։ Ցեխը, այդ հողը մշակել հիմա չի լինի։ Մինչև կարենա աշխատի, մինչև սածիլը դնեն, արևադարձ ելնելու։ Շոկ ասխմելու, չի դառնա դա դուս։ Ծառ քաշը 10 տարվա դրե 10 պամիլոն դրե մարա։ Պես աղել ամենաքիչը 4 միլիոն, 3 միլիոն վարկ ունեն։ Գյուղապետարանում նստածա։ Վարկա ուզում։ Տվել են փողը մետուր։ Որտե՞ղ է։ Մենք այս հանրապետության հարկատուներն ենք։ Չենք խնդրում ողորմություն, դիմում ենք մեր պահանջով, որ վարկերը սառեցվի։ Ժողովուրդը ի վիճակի չի վարկեր տալու։ Տան 100% վարկեր, որպեսզի ժողովուրդը անցկացնեն այս տարին։ Պարոն նախարար, ուրեք։ Ուրեք։
Մարզպետարանում խորհրդակցություններ գյուղապետերն էին մասնակցում։ Փոխվարչապետը, նախարարն ու մարզպետը ճանապարհը բացելու հորդորով դարձյալ գյուղացիների մոտ էին։ 10 Obusma imana, jogurti vanasa, ahavur vanasa, dragam. Aveli uş akamali deri derstanas kamon canapara batılı koç hançetsiz. Bayt sahmen evin elçinleşana kez tekrar kere handartvetin, amen ban avartvets. Sıran seto kareli hangistan vanel ağeti goti, vurute vinka ağeti gotiç. Պրակտիկորեն ոչ մի բանով չի տարբերվում։ Քննարկումները տեղափոխվեցին ազգային ժողով, հաստատվեցին լուրերը, որ գյուղատնտեսության նախարարը գործարարներին է դիմել աջակցության ֆոնդին գումարներ փոխանցելու համար։ Պատգամավորը խորհրդարանական ամբիոնից իր հերթին աջակցության կոչ արեց։ Ես միանում եմ պարոն Պետրոսյանին, եւ որ հաշվի բացվի, ես մեկ անձ աշխատավարձ կփոխանցեմ այդ հաշվին եւ կոչ եմ անում պատգամավորներին գոնե այս վիճակում սատար կանգնել գյուղացիներին։ Որ իրենց սուրբ գործն է։ Վարչապետն այդ ընթացքում հստակեցումներ էր կատարում։ Չի լինելու փոխհատուցում։ Լինելու է օգնություն։ Սրանք չափազանց կարևոր սկզբունքներ են, որովհետև աշխարհի զարգացած երկրներ նույնիսկ չեն կարող փոխհատուցել տնտեսարող սուբյեկտի վնասները, որ նա կրում է։ Վարչապետն արմավիրում էր ազգային ժողովի հարց ու պատասխանից անմիջապես հետո, նախապես չծրագրված այցով, այնպես որ բնակիչների հետ այս հանդիպման ժամանակ օրն արդեն մտնած էր։ Պետք է մենք ձեզ հետ ազնիվ լինենք, ժողովուրդ ջան։ Մեր պետության հնարավորությունները այնպես ինչ են, որ մենք վաղը արմավիրի մարզը դարձնենք միանգամից դրախտավայր։ Երբ լույսը բացվեց 2013 թվականի մայիսի 23-ն էր, սպասված 5 շաբթին կառավարության հերթական նիստի օրը, գործադիրը հայտարարեց, ըստ պաշտոնական տվյալների 46 համայնք է տուժել, դրանց կեսը 100%-ով։ Կարկուտը վնաս է հասցրել շուրջ 17,000 հեկտար հողատարածության, միայն 20,000 տոննա խաղող արդեն չկա։ Վնասը գումարային տեսքով մոտ 25 միլիարդի է հասնում։ Համայնքները, որտեղ ահռելի մեծ վնասներ են հասցվել և շուրջ 100% կորուստներ ունենք, մենք ամբողջությամբ հատուցելու ենք հողի հարկի վճարները։ Այն մնացած 24 համայնքներում, որտեղ կորուստները կազմում են 20-30%, մենք պայմանավորվեցինք, որ համայնքի ղեկավարները աշխատելու են գյուղացիական տնտեսությունների հետ և մեզ ներկայացնելու են ցուցակներ։ Եթե այդ համայնքներում կորուստները տնտեսարողների 100% են, նրանց նույնպես 100% հատուցելու ենք հողի հարկը, եթե 50% են, մենք 50%-ը կհատուցենք, 50%-ը իրենք կվճարեն։ Կառավարությունը վստահեցնում են, որ նույն սկզբունքը գործելու է նաև ջրի վարձավճարի դեպքում, ինչ վերաբերում է վարկերին, արմավիրի մարզ այցելության ժամանակ վարչապետի հետ նաև կենտրոնական բանկի նախագահն է եղել։ Բոլոր տնտեսությունների հետ լինելու է ինդիվիդուալ աշխատանք, որովհետև վարկերի ծավալները տարբեր են, ժամկետայնությունը տարբեր է, գումարը տարբեր է, գրավադրված առարկաները տարբեր են։ Ավելի պարզ կառավարությունում այսպես են ձևակերպում. Եթե օրինակ խաղողի այգու վերականգնման համար անհրաժեշտ է 3 տարի, ապա վարկը հենց այդ ժամկետով կսառեցվի։ Պատկատուների դեպքում 1-ից 2, ուրեմն հենց այդքան ժամանակով։ Բանջարաբոստանային կուլտուրաների դաշտերը ըստ կառավարության դեռ հնարավոր է վերականգնել, ուստի գյուղացուն աջակցելու են սերմացու, պալարտանյութ ու վառելիք տրամադրելով։ Խոստացան, որ պետության սուբսիդավորմամբ դոլարային վարկերը դրամային կդարձնեն, աջակցության ֆոնդին գումարներ կփոխանցեն, դրամական միանվագ օգնություն կստանան սոցիալական սուր խնդիրներ ունեցող արմավիրցիները։ Խոստումներ չկան ապահովագրության մասով։ Կառավարությունում գտնում են, որ նախ գյուղացիներն իրենք ապահովագրական վճարներ կատարելու հնարավորություն չունեն, թանկ հաճույք է, իսկ ցանցերը 1 հեկտարը ցանցերով պաշտպանելու համար ծախսում է 12,000-ից $22,000։ Նախ մեր պատրաստուագիները չեն կարող ծածկել, որտեղ մեր ծառերը շատ բարձր են։
Հետո գյուղատնտեսության նախարարը վստահեցնում է ամեն դեպքում առաջկա 3 տարիներին ցանցապատ 40 հեկտար ցուցադրական այգի կունենանք, այդպիսի ծրագիր կա։ Սա ասվեց արդեն շաբաթվա վերջում խորհրդանական լսումների ժամանակ, երբ գյուղատնտեսության արտակարգ իրավիճակների նախարարությունների կենտրոնական բանկի ներկայացուցիչները եկել էին արդեն падգամավորներին ասելու, թե ինչպես են արմավիրցիներին աջակցելու։ Քննարկման թեման նախ հակակարգտային կայաններն էին։ Կառավարության որոշմամբ 350 միլիոն դրամ է հատկացվել եւս 50 նոր հակակարգտային կայան ձեռք բերելու համար։ Պատգամավորները սկսեցին հարցնել. «Եթե չեն արդարացնում, ինչու ավելացնեն»։ Պատասխանը միշտ նույնն է. «Գիտեմ, որ արդյունավետության առավելագույն չափը 60% է, բայց ամենաձեռնտուն այս պահին դրանք են, պետք է ուղղակի այնպես անեն, որ բոլորը մեկ կենտրոնից ղեկավարվեն»։ Կառավարությունը որոշել են հակակարգտայիններով պաշտպանողական երկրորդ շերտը ստեղծել։ Հարց ու պատասխանն ավելի թեժացավ, երբ պատգամավորները կենտրոնական բանկի ներկայացուցչից հետաքրքրվեցին վարկերը սառեցնելու մեխանիզմներից։ Կոնկրետ դեպք առ դեպք դեր սցենարը մշակված չէ, բայց այն հաշվարկները այնպես կարվի, որ գյուղացին արդեն նոր բերքը ստանալով աստիճանաբար սկսի վարել նաև հին վարկերը։ Այսինքն ինքը կրկնակի տոկոսը վճարելու, ես ենք այս տարվանն վճարելու էկոխտարի եւ էկոխտարի։ Դա կախված է կոնկրետ գյուղացին ինչ պայմանագիր կընկնի։ Հա, գյուղացին հակառակը չուզել է, չուզենա ինչա նշանակում գյուղացին։ Տարբերակ միատ մեկ, այս տարվա տոկոսը որ չի կարողան վճարել, կհամարվի պարտ, կգումարվի։ Այդ պարտ կասենք նոր վարկը ձևակերպի մի քանի տարով, ավելի ցածր տոկոսադրույքով։ Պատասխանը պատգամավոր Ալեքսան Պետրոսյանին զայրույթի գագաթնակետին հասցրեց։ Արդյունքում նա հայտարարեց. «Գյուղնախարարության հաշվեհամարից բացի եւս մեկ բարեգործական հաշվեհամար բացելը փաստորեն ճիշտ էր. Արմավիրցիներին աջակցելու խնդրանքով պետական ու մասնավոր հիմնարկություններին ինքն անձամբ է դիմելու. Որոշեց, որ եւ օժանդակողների եւ չաջակցողների անունները կհրապարակի. Գյուղացիների զանգերը պատգամավորին չեն դադարում. Ընդհանուր առմամբ խոստացան խնդրին էլի ու էլի անդրադառնալ»։ Ամենավերջում Պետրոսյանն ամեն դեպքում կենտրոնական բանկի ներկայացուցչին մեկ հարց էլ տվեց։ Ո՞նց գիծաավտոյով ասում ես իրավունք չունես անցնել։ Կարմիր լույսի տակ ասում ես իրավունք չունես անցնել։ Վտու բանկին չես ասում, դու ո՞նց ես գյուղացուն 28% բար տալիս։ Ընկեր ջան, դու ստեղ եկել ես փող աշխատելու, թե ռենկետ անելու։ 24%-ով բար, նույնիսկ եթե ոսկու սեփականատերերին տա, այդ գործանը մի ամիս հետո կփակվի։ Ուր մնաց Բիբար Բադրջան արտադրելու մեր 24% բար տա։ Մենք իրավունք ունենք այդ ձեր ասած կանչենք, ասենք մի արա կամ արա։ Մենք կարող ենք նորմատիվներ ենք սամ, իրեն նորմատիվային դաշտում իրանք աշխատում են։ Արմավիր Երևան ավտոճանապարհն այս օրերին հանգիստ է։ Գյուղացիները բոլոր խոստումների իրականացմանը հիմա արդեն իրենց գյուղերում են սպասում։ Ըստ Արմավիրի մարզպետարանի տրամադրած տեղեկանքի, սրանք մարզի այն գյուղերն են, որտեղ վնասը 100%-անոց է, պտղատու ծառերից մինչև ցանքեր ու սածիլներ, բոլորն են բնաջնջվել։ Մասնակիտուժացները դարձյալ 23-ն են, ընդհանուր առմամբ 12,000 ընտանիքի մասին է խոսքը։ Սա դեռ Արագածոտնի, Կոտայքի ու Արարատի տուժած համայնքները չհաշված, նրանց դեպքում դեռ քննարկումներ են ընթանում։ Արփիս Քեսյան, Արեգ Հակոբյան, Հակոբ Կոլյան, Կիրակնորյա Հորիզոն։ Գազի, կարկուտի, ինչպես նաև կառավարության ծրագրի թեմաները այս շաբաթ ազգային ժողովի ուշադրության կենտրոնում էին։ Իշխանամետ, այլընտրանքային և ընդդիմադիր պատգամավորները իրար հետ մոտիկից շփվեցին, իրար քննադատեցին, մեղադրեցին, վիրավորեցին, կատակեցին, այսպես ասած շուլուխ արեցին։ Ասել, որ դա աշխարհի խորհրդարանների համար ինչ-որ արտառոց երևույթ է, իհարկե չափազանցություն կլիներ, բայց շատ ցանկալի է, որ նախ այդ ամենն արվի որոշակի մտավոր մակարդակի վրա։ Երկրորդ, ծայրահեղ ցինիզմը այդ շուլուխներից պակասի։ Երրորդ, այդ քննարկումները բերեն որոշակի արդյունքների, ոչ թե կառավարությունը և խորհրդարանը, խորհրդարանի մեծամասնությունը երկու ոտքը դնեն մի կոշիկի մեջ և ընդհանրապես հաշվի չառնեն իրենց գործընկերների ոչ մի առաջարկ։ Բայց մեր քաղաքական մշակույթի մակարդակը առայժմ սա է։ Առանց մեկնաբանության ներկայացնում ենք հատվածներ մեր պատգամավորների խոսքից։ Իսկ դուք ինքներդ եզրակացրեք, թե ինչպիսին է խորհրդարանի դեմքը։ Նվազագույն աշխատավարձը 2003 թվականին 5000 դրամ էր, 2008-ին 25000 դրամ, 2009-ին 30000 դրամ, այսօր 35,000 դրամ,
եւ մենք մտադիր ենք այս ցուցանիշը 5 տարիների ընթացքում էապես բարձրացնել եւ մեր ծրագրում ֆիքսված է առնվազն կրկնապատկման թիրախը։ Տարիներ առաջ մեր կառավարությունները ծրագիր կամ բյուջե ներկայացնելիս ասում էին պարզապես մի նախադասություն՝ տղերք մենք լավն ենք։ Հետո պրոգրես եղավ, սկսեցին ասել՝ տղերք մենք լավն ենք, իսկ դուք վատն եք։ Հիմա պրոգրեսը ակնհայտ է։ Տղերք մենք լավն ենք, իսկ դուք վատն եք, բայց եկեք համագործակցենք։ Լավ, եկեք։ Աստված անի մեզնից հետո դուք գաք։ Ես չեմ ուզում անդրադառնալ կառավարության նախորդ 5 տարիների գործնությանը։ Ցուցանիշներն իրոք անբավարար են, ձախողված են։ Եթե խոսում ենք ձախողումների մասին, եկեք միասին հիշենք այս վերջին 2 տարվա ընթացքում ով է ձախողումներ տվել։ Ով չի կարողացել Երևանի հավաքանու ընտրություններում հավաքել ավելի շատ ձայն, քան անբավերների թիվներ։ Գոնե։ Ձեզ այնքան կծեց են դալաններում, որ դուք ոչ միայն ազգային ժողովում չեք, այլ դուք կարտագաղթեք։ Դուք կարտագաղթեք, տղեր, դուք ոչ մեկը չեք կարողանա մեր ժողովրդի մեջ մի ձայն հավաքել։ Ուզում եմ հանգստացնել մեր հանդիմախոսներին։ Մենք լավ ենք սերտել առաջին հանրապետության դասերը եւ ձեր դափրիներին չենք հավակնում։ Սա լավ նախընտրական պլատֆորմ է, որտեղ ավելի շատ դիմում ենք զգացմունքներին, քան բանականությանը։ Միտեղ միգուցե ինչ-որ թիվ սխալ ենք գրել։ Միգուցե մենք սխալվել ենք, ոչ ոք չի կարող չսխալվել։ Ոչ ոք, եւ բայց մենք ենք եղել, որ այդ խնդիրների մասին խոսել ենք, այդ առատներ բոլորը բարձացրել ենք։ Խոսվեց Խաչիկյանի մասին։ Իսկ Խաչիկյանը ինչ է արել ի վերջո։ Խաչիկյանը փորձել է արդարություն հաստատի։ Նա երևի մտածել է այսպես. Եթե այս մարդիկ մահացածներն ու արտագաղթածները կարող են քվիարկել, ինչի թոշակ չստանան։ Չէ, այսինքն բայի ինչ։ Գոնե մաղձոտ մի եղեք։ Դուք մեզնից վստահություն եք ուզում։ Վստահությունը ուզում են գործով, վստահությունը հիմնավորում են, վաստակում են խոստումները կատարելով։ Վստահությունից այս ամբյոնից խոսում են մարդիկ, ում քաղաքական ուժի կողքը իր երբեմնի համախոհներն էլ չեն մնացել։ Մենք ամենից լավը չենք, բայց մեզնից լավը չկա, դա շատ հետաքրքիր ֆենոմեն է։ Ինք հավանաբար կառավարությունը այդ խոսքերը լուրջ է ընդունել։ Ես կոչ եմ անում ձեզ։ Դա կլասիկ գրիգորիչական շուլուխ է եղել։ Լուրջի մի ընդունեք։ Իմ շուլուխը Վահանի հանճարին վնաս չի։ Եվրոպական ընտրողները երբեք թույլ չեն տա իշխել որևէ կուսակցության, որի օրոք տնտեսական անկում է տեղի ունեցել։ Այս Լևոն Զուրաբյանը պատմության մեջ մնալու է։ Հակ խմբակցություն, հակ կուսակցություն, հակ դաշինք, ՀՀՇ։ Սիրելի գործընկերներ, հիշեցնում է 90-ականների Ռուսաստանը, երբ որ 5 հատ լասկովի մայր երկրում պատտվում գաստրոլներով։ Ընդդիմության պատասխանատու մասնակցությամբ իրականացնել հակակոռուպցիոն քաղաքականություն։ Ինչ է դա նշանակում։ Սա դեմագոգիա է։ Դուք խոսում եք իշխանության որակից, իսկ ով պետք է խոսի ընդդիմության որակից։ Մենք գտնվում ենք նոյի տապանի մեջ, եւ այդ տապանի մեջ, եթե հանկարծ այդ տապանին ինչ-որ վտանգ սպառնա, որևէ մեկը չի հարցնել, դու ընդդիմություն ես թե իշխանություն, դու կառավարությունը սիրում ես թե չես սիրում, դու գեղեցիկ ես թե տգեղ, դու բարձրահասակ ես թե կարճահասակ, դու ընդհանրապես աբիժնիկ ես թե սիրում ես այս երկիրը, այդ տապանը կործանվելու է բոլորի համար։ Պետք չի մեզ ասել, որ մենք բոլորս նույն նավի վրա ենք։ Երբ որ արևա լինում, ասում եք ընդդիմությաննա։ Երբ որ Կարկուտա գալիս, ասում եք իշխանությունն է մեղավոր։ Ոչ դուք կամ ուզեք ընդդիմությանը, որ ընդդիմություն սիրելի ձայն տվեք մեզ։ Ոչ էլ մենք ձեզ կամ ուզենք, որ սա ծրագիր չի, սա համարժե չէ սրվա վիճակին, այս համակարգը խորը ճգնաժամի մեջ է։ Իշխանությունը պարտավոր է լսել ընդդիմությանը, նույնիսկ եթե այդ ընդդիմությունը պարակտված է, փոքրաթիվ է, թույլ է։
Միարգության է դրվում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը հավանության տալու մասին ազգային ժողովի որոշում ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 76 դեմ 40 ձեռնպահ 1 41 դեմ Կոմ 76 ձեռնպահ չունենք։ Որոշումը ընդունվել է, շնորհավորում ենք կառավարությանը եւ ցանկանում ձեռնավոր աշխատանք։ Հարսնակար ռեստորանում Վահե Ավետյանի սպանությունից հետո հասարակական ակտիվիստները պնդում էին, որ այդ ռեստորանի սեփականատեր Ռուբեն Հայրապետյանը դատարան չի ներկայանա, այսպես ասած լայախ չի անի, բայց նրանք պարզվում է սխալվում էին։ Նախկին պատգամավորը եկավ եւ դատարանում որպես ՎԿ ցուցմունք տվեց։ Չեմ ուզում որևէ մեկին պաշտպանել, ինչպես նաեւ որևէ մեկի վրա հարցակվել։ Դատավարությունը շարունակվում է։ Ճիշտ նույն ձևով չենք կարող պնդել, որ Վարդան Սետրակյանը պատվիրել է Պարույր Հայրիկյանի սպանությունը, կամ չենք կարող որոշել, թե ով է սպանել Գյումրիի նախկին քաղաքապետի Դստեր Փեսացուին։ Անկախ դատավարությունների ժամանակ բռնկվող էմոցիաներից, մինչև դատավճիռը բոլոր ամբաստանյալները անմեղ են։ Դատականությունը ցույց կտա։ Ռազմական բժիշկ Վահե Ավետյանը հիվանդանոց տեղափոխվեց անցյալ տարվա հունիսի 17-ի երեկոյան։ Օրը սկսել էին Արզուն ու Ձորում մտադիր էին ավարտել ռեստորանում։ Վահե Ավետյանը ստացած մարմնական վնասվածքներից մի քանի օր անց մահացավ հիվանդանոցում։ Ավան և նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում արդեն ցուցմունք են տվել տուժողները, ամբաստանյալները, ՎԿ-ները։ Եթե չեմ սխալվում, 11-ին 20 պակաս կամ 10 պակաս կամ 6 ժամ էր։ Ես իմացել եմ հարսնակարի տնօրեն հրաձողականից։ Հարսնակարի սեփականատեր Ռուբեն Հայրապետյանի հայտնվելը դատարանում իսկական իրարանցում առաջացրեց։ Նա սեփական նախաձեռնությամբ էր որոշել այդ օրը ցուցմունք տալ։ ՎԿ-ն հունիսի 17-ին առավոտից եղել է Սևանում, իսկ երեկոյան ֆուտբոլի ֆեդերացիայում, երբ զանգահարել, ասել են, որ ռեստորանում վեճ է եղել։ Ասաց, որ կռիվ է եղել, որ մոմոսս ինչ-որ խուլիգանական հարաքներ են կատարել։ 15 րոպե հետո ես իմացել եմ, որ Ավետյանը վիրահատում են ուցանրա, դրանից հետո նորից եմ զանգել եւ ինքը կասել, որ ինչ եք ստում ծանրա։ Ի վերջո ինչ է տեղի ունեցել ռեստորանի ներսում եւ ավտոկայանատեղիում։ Ռուբեն Հայրապետյանն ասում է, որ իր համար դեռ պարզ չէ։ Արտուրին կամ մյուսներին բացի գարիկից մնացած բոլորին հոգու ժամանակից դիտեմ, միայն այդ պարտիկ չէ, էլի այդպես կարողանային ագրեսիվ Կատարվածի մասին հետո խոսել է բոլոր ամբաստանյալների հետ, բայց չի փորձել պարզել, թե ով սկսեց կռիվը, ինչու, ինչպես, ով հայհոյեց կամ խփեց առաջինը։ Ես չեմ հարցել, ես ուղղակի վիրավորել եմ, համապատվել եմ, նախատել եմ։ Ինչ եք լսել։ Ես չեմ ուզեցել լսել, որ հետո արդեն դեպքը դեպքը կատարել, թահաճ, շատ վատ պատմություն ու եթե հիշում եք, այս հաջորդ պահից կազմակերպած սկսվեց քաղաքական շոու սարքեր։ Հարցեր ուղղելու հերթը փաստաբաններինն էր։ ՎԿ-ի պատասխանները որևէ նորություն չավելացրին նախաքննական ցուցմունքին։ Ձեր տնօրինման տակ կա Պրադո մարմիշի ավտոմեքենա։ Իմ տնօրինման տակ կա 22 Պրադո մարմիշի ավտոմեքենա։ Ինչո՞ւ է ամբաստանյալները ասել, որ ինքն է սկսել կրիվը։ Ես քուչ չեմ եւ ոչ էլ դատախազ, որ ինձ խոստովան։ Ափսոսում եմ, որ ես այնտեղ չեմ եղել։ Ափսոսում եմ, որ ես տեղյակ չեմ։ Ամեն ինչ կտայի, որ մինչև կռիվը ես տեղյակ լինեմ։ Այս հարցերը, եթե ես տեղյակ լինեմ, ես կհամարձակվեմ ու Հաջորդ նիստին դատարանը լսեց ՎԿ Դիանա Նավոյանին։ Հարսնակարի դեպքերի մասնակից ականատեսներից մեկին, ում իդեպ երկու անգամ արդեն կանչել էին, բայց ՎԿ-ն չէր եկել ցուցմունք տալու։ Մինչ ՎԿ-ի ցուցմունքները լսելը, դատարանը առանց լրագրողների փակ խորհրդակցության նման մի բան անցկացրեց, թե ինչ էր քննարկվում, այդպես էլ անհայտ մնաց։ Հետո արդեն Դիանան թարգմանչի օգնությամբ սկսեց պատմել հարսնակար գալուց սկսած։ Արզուն ու Ձորում անցկացրած ժամանակի մասին որևէ բան չասաց։ Այդ մասին փաստաբանների տված հարցերը դատարանը հանեց։
Հարցեր չտվեցին նաև այն մասին, թե ինչ հարաբերությունների մեջ էր Դիանան Վահեի եւ նրա ընկերների հետ։ Վկան պատմեց, որ ռեստորան մտնելուց իրենց դիմավորել է մատուցողը։ Մեզ ուղեկցեցին սեղանի մոտ, հետո մատուցողը մոտեցավ Վահեին եւ ասաց. Սպորտային հագուստով չի կարելի ռեստորան մտնել։ Վահեին ժպտաց եւ նրան կարծես թևանցուկ հեռացան խոսելու։ Քիչ անց Վահեին գնաց հագուստը փոխելու։ Դեպքերը զարգացել են Վահեի վերադառնալուց հետո։ Թեև տղաները ալկոհոլ օգտագործել էին, սակայն ագրեսիվ չեն եղել։ Նրանք նաև չեն հայհոյել կամ չեն անհանգստացրել կողքի սեղանի հյուրերին։ Երբ Վահեն արդեն ջինսե հագուստով վերադարձավ, մեր սեղանի մոտ կանգնած նույն մատուցողին հարցրեց. «Կարո՞ղ է իմ գլխարկն էլ քո դուրը չի գալիս»։ Մատուցողը պատասխանեց. «Կայֆես բռնում»։ Ահա այս ցուցմունքի ժամանակ վեճ սկսվեց դատավորի եւ Գարիկ Մարկարյանի շահերի պաշտպան Մարինե Թովմասյանի միջև։ Ըստ նախորոք հայտարարվածի դատական նիստը պետք է տևեր մինչև 16:30-ը։ Ժամը 17-ին պաշտպանը պետք է մասնակցեր այլ դատական նիստի, իսկ դատավոր Դավիթ Հարությունյանը մտադիր չէր նիստը ընդմիջել։ Ինչ հաշվում չեք մատակում, դե ֆիզիկական թե ով ինչ մի մասում չեք ներկայացնում։ Հրաժարվում եք դեր պարտական Անցած տարվա ամենաառեղծվածային հանցագործության մանրամասները քննվում են կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում։ Ինչու կրակեցին Պարույր Հայրիկյանի վրա, փորձում է պարզել դատավոր Գագիկ Պողոսյանը։ Համբաստանյալի աթորի 3-ն են՝ Վարդան Սեդրակյան, Խաչատուր Պողոսյան եւ Սամվել Հարությունյան։ Նախագահի նախկին թեկնածուին ներկայացնելու հարկ հաստատ չկա։ Խաչատուր Պողոսյանը մինչեւ ձերբակալվել է տաքսի եւ արել։ 2005 թվականին դատվել է թմրանյութերի օգտագործման եւ ապօրինի շրջանառության համար։ Սամվել Հարությունյանի մասին տեղեկություններ ավելի ժլատ են։ Հաղճասալիկ կաֆել է շարել Վարդան Սեդրակյանի տանը։ Ամուսնալուծված է խնամքին մեկ երեխա եւ մայրը։ Վարդան Սեդրակյանի շահերի պաշտպան Ալիք Սիրոնյանը հայտարարում է, որ գործը քննվում է առանց դատախազի։ Արամ Ամիրզադյանը պարզաբանում է պահանջում։ Դատախազության մասին Ալիք Սիրոնյանն ասում է, որ քրեական օրենքիականացնող դատախազի փոխել չի կարելի։ Ես զարմանում եմ, որ ձեր օրենքը ես պետք է բացատրեմ ձեզ։ Պաշտպան դատախազ է մասնակցում դատական քննությանը եւ այդ հայտարարությունը ընդունել ուղղակի զուտ հայտարարություն, որը, չգիտեմ, PR-ի կամ ինչ-որ մի այլ հանգամանքներ է ուզում ստեղծի պաշտպանը։ Վարդան Սեդրակյանը միջնորդում է դատահոգեբուժական, հոգեբանական եւ նարկոլոգիական փորձակնություններ անցկացնել բոլորի նկատմամբ, այդ թվում նաեւ իր։ Իջնորդությունները կքննարկվեն, հետո խոստացավ դատավորը։ Հիմա հերթը վկաների հարցակնությանն է եւ առաջինը Կարինե Էլչակյանն է, Խաչատուր Պողոսյանի զոհքանչը։ Զոհքանչը չի իմացել, որ իրենց տանը 2003 թվականից նագան տեսակի ատրճանակ է պահվել։ Նա նաեւ չէր հավատում, որ Խաչատուրն ի վիճակի էր մահափորձանել կամ կրակել։ Ես եթե իմանամ, մի օր ինքը նման համսակերպ, ես հենց դատարանի դարիջի մոտ դաշտում եմ։ Ինքը դեռ մարդ չի։ Ինքն ազնվորությունը չի, խնդրել է, թե պարտադրել են, ես դա չեմ կարող ասել, բայց դա Վարդան Սեդրակյանն է, նրա այդ քայլին տարել։ Եթե եւ պարոն Հայրիկյանը եւ ես նշում ենք, որ երբևիցե մենք իրար հետ չենք շփվել, ծանոթ չենք, երկրորդ, չորրորդ, հինգերորդ աշխարհի աշխատանքներ չենք, ինչի՞ց որոշեցիք, որ մեր միջև կա տա, եւ անպայման հենց ես եմ պատմել այս գործողությունը։ Ես ասեմ գազանաբար գազանների նեղեցրածքների կլինեմ, որտեղ գազանների այդպես բան չէին լինի։ Ռազմիկ Եսայանն է, սպանված Կարեն Եսայանի հայրը, դատական այս նիստի միակ վկան։ Հիշեցնենք, Գյումրիի բնակիչ Կարեն Եսայանը սպանվել է իր նշանադրության օրը անցյալ տարվա ապրիլի 12-ին։ Նա պետք է ամուսնանար իր համադասարանցի Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի դստեր Մանյայի հետ։ Նշանադրության օրը տղան անհետացել է, դիակը գտել են երեկոյան Սև Ղուրի տարածքում։ Համբաստանյալի աթորին Հարություն Սարգսյանն է, Անի տարածաշրջանի նախկին ոստիկանապետի որդին։ Հրեյս ձերներ նայ, ես ձերներ մարդ կսպանեմ։
Այս նախադասությունը հարությունն ասել է քնչական բաժնում սպանվածի հոր հետ խոսելիս։ Սպանության մեղադրանքը հարությունը չի ընդունում։ Ինչտեղ վկայություն տվողը վստահ է, հարությունը երկար ժամանակ ընկերների հետ հետևել է Կարենին։ Անգամ այն ժամանակ, երբ Երևան էին գնում ընտանիքով նշանդրեքի ոսկեղեն գնելու, կրկին նկատել են հարությունի Մերսեդեսը։ Ազատանից Մարալիկի այդ հատվածում էլի արձակագույն Մերսեդես եւ մենք գնում ենք դեմենս կդրեց ավարյոնի սիտուացիա ստեղծեց դու ես սպանել ու դու գիտես ով ես սպանել ով է հետ այդ մասնակցել դու գիտես ես ամեն հայոց մասին մի խոսա դու ամեն կատիլի համար պատասխան կուտաս բայց ինչի՞ ես մարդ դու դու ով ես որ հարկես հլը դու քեզի լավ չիտես գլուխդ ինչ է եկե տակ ես Գործումներ գրաված է 42 վկա, այնպես որ խոսել դատաքննության վերջակիտի մասին դեռ շատ շուտ է։ Վերջակետերի, բազմակետերի եւ ընդհանրապես քերականական մանրամասների մասին հաստատ շատ բան ունի ասելու ամբաստանյալ Վազգեն Խաչիկյանը, ոչ թե քրեական գործի մանրամասների, որով դատվում է Խաչիկյանը, այլ անգլերենի, որը ուսումնասիրում է դատական նիստերին։ Մինչ վկայություն են տալիս տարիներ շարունակ թոշակ չստացած տարեց մարդիկ կամ նրանց հարազատները, Խաչիկյանը անհաղորդ շարունակում է ուսումնասիրել անգլերենի ձեռնարկը։ Մայրս մահացել է 2005-ին եւ 2007-ին իր թոշակից 970,000 հաճախակ կապակել են։ Այո, քննիչը ցույց տվեց ինչ որ հաստատուց, որտեղ գրված էր, որ ինչ որ ծորագրել է եւ այլն։ Ձերագիրը մորակրել է, ձերագիրը չի ծորագրությունը առավել եւս, որտեղ ինքը ռուսերեն է ծորագրում, ինչ որ ծորագրությունը այլն։ Իննը վկայությունք լսեց դատարանը մեկ նիստի ընթացքում։ Այդ վկայությունները մեծ մասամբ տարբերվում էին միայն թոշակառուների անուն ազգանուններով։ 90-ականներին հանրապետությունից հեռացած մարդկանց թոշակները երկար տարիներ անհետացել են սոցիալ-ծառայության պետի եւ 12 ենթակաների թեթեւ ձեռքերով եւ կեղծված ծորագրություններով։ Այդ ամենի մասին տասնյակ վկաներ արդեն պատմել են ու դեռելի կպատմեն։ Այս գործով 190 վկա է անցնում։ Լիանա Ռաֆայելյան, Ժիրայր Հաբեթյան, Կիրակնորիա Հորիզոն։ Հիշում եք Կովկասի գերուհին ֆիլմում, երբ ապագա ամբաստանյալ ընկեր Սաախովը ցանկանում էր հարսնացու գնել, նա որպես վարձ բացի ոչխարներից առաջարկում էր նաև սառնարան։ Եվ որպեսի ոչ մի կասկած չլինի այդ սառնարանի որակի վերաբերյալ, ավելացնում էր. «Ֆիննական է, լավն է»։ Այսօր էլ կես դար անց դժվար թե որևէ մեկը կասկածի ֆիննական արտադրանքի որակի վերաբերյալ։ Նույնը չես կարող ասել թուրքական կամ ասենք չինական ապրանքի մասին։ Այստեղ, ինչպես շուտով կհամոզվեք, կա նաև խափված լինելու հավանականություն։ Դե իսկ եթե դուք ինտերնետ առևտրի սիրահար եք, ապա պետք է պատրաստ լինեք, որ ձեր բանկային քարտից կքաշեն կլորիկ գումար, եւ դուք ոչ մեկին ոչ մի բան չեք կարողանա ապացուցել։ Մենք դեռ մինչև վերջ չենք գիտակցել, թե ինչ վտանգներով է հղի ռիսկային առևտուրը։ Լաս թե խնդաս, երբ այդքան սպասված կոշիկը մեկ ամսից հասնում է ու տեսնում ես ինչ։ Երկու աչ ոտք։ Կամ որ խոշոր գործարարը պատվիրում է մեծ քանակությամբ հեղուկ պարաֆին, բեռնատարները օրերով գալիս հասնում են արդյունքում։ Այդ ապրանքը ամբողջությամբ ջուր է։ Եվ ի վերջո անծանոթ մեկի հաշվին $85,000 փոխանցելը լրիվ զավեշտ է։ Չինացի գիրանց գոլոթարով աշխատել գրավում են։ Հայ գործարարներից մի քանիսն էլ տասնյակ հազարավոր դոլարների վնաս են կրել առևտուր անելով հայտնի հեքիաթի անունը գրող կայքում։ Ալի բաբան ի՞նչ։ 40 ավազակներ։ Ալի բաբան 40 ավազակներ։ Ինքը բառը արդեն հուշում է ինչ կարալ։ Ալիբաբայի 40 ավազակներից ավելի շատ ու ավելի հնարամիտները ինտերնետում ամեն տարի բազմաթիվ գործարարների ու սովորական առևտուրանողների գրպանն են մտնում։ 10-ից մինչև 11 հազարավոր դոլարներ։ Նրանք են ճարպիկ, մերոնք անուշադիր, թե գնորդներն են փորձում հնարամտություն անել, միամտորեն նախընտրելով շուկայականից շատ էժան ապրանքներ։ Պատմություններ հարուստները նույնպես սխալվում են, բայց չեն արտասվում շարքից։ Բաննեն, որ Մարդիկ ուզում են հնարամիտ լինել, հա՞, ճարպիկ լինել, պես չի լինում։
Անցած տարի արդյունաբերական յուղերի ներկրմամբ զբաղվող կազմակերպությունը ցանկանում էր հեղուկ պարաֆին ներկրել Չինաստանից, որոնողական համակարգով գտավ ապրանքն առաջարկող բազմաթիվ կազմակերպություններ, բանակցեց նրանցից 3 վստահելի թվացողների հետ։ Մի կազմակերպություն չտվեց իր տնօրենի անձնագրի ID կոպի պատճենը, նրա հետ մենք գործարք չարինք։ Նրանցից մեկը ապահովեց նույնիսկ պակաս կարևոր թվացող, բայց օրինական գործարկման էլ չասած գոյության մասին հավաստող բոլոր փաստաթղթերը։ Իրենց, այսպես ասած, կադաստրի վկայականն է, իրենց հիմնադիր փաստաթղթերից է։ Սա տնօրենի իդենտիֆիկացիոն քարտն է, ապստարություն ներշնչող ամեն ինչ։ Հենց այդ ընկերության հետ էլ մեկ ամիս խորացված ու կոնկրետացված բանակցություններից հետո կնքեցին պայմանագիր։ Ըստ Արթուր Ջավախյանի գործել են միջազգային չափանիշներով։ Այդ շրջանակում հայկական ընկերությունը ցանկացավ լրացուցիչ ստուգում, որ չինական կազմակերպություն այցելի միջազգային ընկերություններից մեկի ստուգող ներկայացուցիչը համոզվելու որակի հարցում։ Նրանք ոչ մի կերպ չհամաձայնվեցին, պատճառաբանելով, որ մեր տեխնոլոգիաները դրանք բոլորը գաղտնի են եւ այլ եւ այլն։ Մենք հենց այդտեղ էլ երևի բաց թողում ունեցանք, որ մենք համաձայնվեցինք առանց այդ կերպ բարձելու բեռը։ Ըստ պայմանագրի պետք է նախ կանխավճար մուծեին, մնացածն էլ բեռը դուրս գալուց հետո։ Երկրորդ մասի գումարը մի փոքր ուշացավ, չինացիները չներեցին դա։ Նույնիսկ նրանք պահանջեցին, որ եթե ուշացրել եք վճարումը, պետք է տուգանեք, տուգանվեք եւս $2,000 չափով։ Մնացած գումարը եւ տուգանքը տալուց հետո միայն ուղարկվեցին փաստաթղթերի բնօրինակները, որոշ ժամանակ անց սպասված ապրանքը հասավ մաքսատուն։ Ճանապարհին այդ ջուրը հոտել էր ու այտենց հոտածի հոտ կար։ Եթե բացարձակ առանց հոտի լիներ բանկ, գուցե եւ մտածային կասենք, այս ջուրը այս ոչ հոտ է գալի, ոչ բան, բայց ինքը պարաֆինը ունի յուրահատուկ հոտ։ Այնուամենայնիվ կասկածել են որակի լավ ու վատի վրա, ուրիշ ոչինչ։ Փորձագետների են հրավիրել արդարադատության նախարարությունից։ Վերցրեցին փորձանմուշներ, կատարեցին համապատասխան ստուգումներ եւ ներկայացրին եզրակացությունը, որ այդ ապրանքը ամբողջությամբ ջուր է։ Դիմել են Հայաստանի եւ Չինաստանի առևտրարարձունաբերության պալատներին, ոչ մի արձագանք։ Հաշվի առնելով այն փաստը, որ Չինաստանում օրենքները շատ խիստ են, մենք չենք կասկածում, որ չինացիների կողմից մենք խափվենք։ Սկզբից արտադրող ներկայացող կազմակերպությունն արդեն խափված հայ գործարներին ասել է, թե ինքը միջնորդ է միայն եւ մեղքը բարդել է արտադրողի վրա, որը ժամանակ անց ընդհանրապես դադարել է պատասխանել լամակներին։ Հիմա այս պահին այդ կայքն էլ չի աշխատում։ Ցանկացած հայց դատական վճիր, եթե օրինական ուժի մեջ մտնի, եթե դու հետևը չունես ոչինչ, մի համակարգի չի եղել եւ մի հատ ճույսու, ինչ պետք է անես։ Չինաստանի հետ Հայաստանի ապրանքաշրջանառությունն ու բեռնափոխադրումները մեծ ծավալների են հասնում։ Վերջին 4 տարիներին Հայաստան ներկրվող ապրանքների զգալի մասը տեղափոխվել է չինական շուկայից՝ սննդամթերք, շինանյութ, արդյունաբերական հունք, մետաղաթիթեղ եւ այսպես շարունակ։ Պլաստիկ արտադրանքների փոլի էլիթելենի հունք պետք է բերվեր։ Գործողեցինք մասնագետին եւ բարձրացեց ձեռնարկությունը, որը հոյակապ կայք ուներ ինտերնետային, ընդամենը միած փոքրիկ հավանություն էր տեղավորված։ Գործարարների միության նախագահը հիշողությամբ այն չինացների ստուժած մոտ 15 գործարարի 2012-ին է մտաբերում, 4-ին էլ այս տարի։ Հայ գործարարների մի մասը խափվել, խոշոր գումարներ է կորցրել։ Ի դեպ, այդ խափայություններում հաճախ հանդիպող երևույթ են նաև բանկային մեքենայությունները։ Հանկարծ նրա մենեջերը իրենց հետ աշխատած դուրս է գալիս, բացում է համանուն գրեթե մի կազմակերպություն, ասում է, գիտեք, մեր բանկային դետալները փոխվել են, հերթական առաքման վճարը իրականացնել այս հաշվով։ Եթե 1000-ից 10-ն էլ կարողանա խաբի, ինքը բավական մեծ կապիտալի դեր կլինի։ Այս կազմակերպությունը չինացի գործարարների հետ աշխատում է տարիներ։ Վստահությունն էլ թեկուզ շատ մեծ գործարքների դեպքում անխախտ էր։ Այս անգամ էլ 8 բեռնատար ապրանքն արդեն ճանապարհին էր, մոտ $125,000 արժողությամբ։ Գումար մի մասը փոխանցել են, մնացել էր $85,000, ամեն ինչ սովորական ու բիզնես առօրյայով։ Արտասովորը սակայն զուգադիպել է միջադեպի հետ, փոխանցած գումարը հետ է եկել, ինչ հասցրել են զարմանալ, էլեկտրոնային հաղորդագրություն են ստացել նույն հասցեից։ Մեր մենեջերներին հայտարարել էին, որ մենք փոխել ենք մեր բանկի հաշիվը, ու խնդրում ենք այդ գումարի մնացորդը փոխանցեք Հոնկոնգ, ես ինչ բանկի հաշվին։ Առաջին հայացքից լրիվ հնարավոր բան, ուղարկել են նշված վերափոխված հասցեով, գումարը հաշվից փոխանցվել է, բայց կրկին ստացել են հաղորդագրություն։ Գործընկերը սպառնում է կասեցնել ապրանքի տեղաշարժը, քանի որ գումարը հաշվին չի նստել։
իրանք բացատրեցին, որ եթե հասա չլինի գումարը փոթից, նրանք չեն թույլ տա, ապրանքատերը կարա դնի արգել և ապրանքը չբարձվի, չշարունակվի, մնա փոթյում։ Եվ յուրաքանչյուր կանտերի համար մենք ստիպված կլինենք փոթյում վճարել մեծ ստուգանքներ միայն պահպանելու համար կանտերները։ Երկընտրանքի առջև կանգնելով ու տեղի հաճախորդներին չհիասթափեցնելու համար վճարել են կրկին $85,000։ Միայն դրանից հետո են ապրանքը ստացել ու դիմել իրավապահ մարմիններին։ Պոլիսը ծառացրեց այդ հաշիվը, որի մեջ մնացել էր $15,000, մնացածը այդ խակերները արդեն պլաստիկ քարտով տարել էին։ Սառեցրած գումարը ետ ստանալու համար Հոնկոնգի ոստիկանությունը հստակ ապացույցներ է պահանջում այն մասին, թե ում է պատկանում գումարը։ Դեռ իրավաբաններ երկու անգամ ավելի գումար են պահանջում, որ մենք կարողանանք այդ 15,000-ը հետ ստանալ։ Ի վերջո պարզվում է իրական պատճառը։ Առաջին անգամ գումարը չէր փոխանցվել տվյալ կազմակերպության հաշվին փոքրիկ վրիպակի հետևանքով։ Հաշվապահները շփոթել էին մեկ նիշ։ Այդ ընթացքում էլ ըստ իրավապահների իտալացի հակերները նրանց նամակ են գրել, թե ոնց հենց այդ պահին ու նույն փոստից զարմանալի է։ Հայ գործարարը կարծում է չինական կազմակերպության տվյալ մենեջերը այդ գործում խառն է։ Մոտավորապես 90% համոզված ենք, որ կապ ունեն, որտեղ առանց նրանց տեղեկության, առանց իրանց համակարգչի մտնելու մեր կոորդինատները չէին կարա բացեին։ Ամեն դեպքում գործը մնում է գործ, շահերն առաջնային։ Գործակցությունը նրանց հետ շարունակվում է, բայց արդեն խիստ զգուշավոր մեթոդներով։ Անպայման հեռախոսային զրույց ենք ունենում այդ ֆիրմայի ներկայացուցիչների հետ և Skype-ով անպայման նկարահանվում ենք, նկարահանում ենք, որ ում հետ ենք խոսե, ով է դա, ապացուցում ենք, որ նա հետ ենք, նա ենք են ապացում, որ իրենք իսկապես այդ ֆիրմայի ներկայացուցիչներ են, նոր վախվխելով գումարը փոխանցում ենք։ Այս կազմակերպությունները սպասում են Հայաստանում Չինաստանի դեսպանատան արձագանքին։ Դեսպանատունը, սակայն, իր աշխարհը հռչակ պատի նման լուռ է։ Հեռախոսազանգով անորոշ պատասխան լսելուց հետո այցելեցինք Բաղրամյան 12, նորից զանգեցինք, տեղեկացնելով, որ դրան առջև ենք, խնդրեցին մի փոքր սպասել։ Երկրորդ զանգի ընթացքում նույն ձայնով կինը փոխանցեց պատասխանը։ Ինչու չեք կարող ընդունել։ Մնացած փորձերը անպատասխան էին։ Ընդհանրապես ինտերնետային առևտրում կան մի քանի չգրված օրենքներ, որոնց պետք է հետևել հաջող գործարք կատարելու համար։ Դրանցից մեկը ուսումնասիրելն է վաճառողի, այսպես ասած, անցյալը, նախկինում առևտուր առածների կարծիքն ու արձագանքն իր մասին։ Այս կետը բաց թողելն օրինակ որոշիչ եղավ Տաթևիկի համար։ Ուշադրության դեպքում նա նկատած կլիներ վաճառողի հասցեին թողած դժգոհ մեկնաբանությունները։ Տաթևիկ ինտերնետում շատ ժամանակ է անցկացնում, սոցցանցերից մինչև ֆիլմի դիտում։ Նույնիսկ գնումները կատարում է ինտերնետով, աքսեսուարներ, հագուստ։ Առաջին գնումը կատարել է անցած տարի։ Իշխանեշվում ականջով էր։ Մի տարվա ընթացքում ինտերնետ շոփինգի վրա ծախսել է մոտ $400։ Միշտ չէ, որ ամեն ինչ հարթ է ընթացել։ Եղել է, երբ որ ուշացրել են ապրանքը, բայց հետո փողը ինձ ետ բերել, այսինքն խնդիրը եղել է, որ լուծվել է։ Խնդիրը, որն այդպես էլ անլուծելի մնաց, սկսվեց նոյեմբերին, երբ Տաթևիկը տեսավ ու չդիմացավ կոշիկների գայթակղությանը, պատվիրեց ու ստացավ։ Ինձ հասել է այս կոշիկի 2 աչ ոտք։ Անորոշ զգացումներով անմիջապես գրել է վաճառողին։ Նրա անակնկալի պես ոչ պակաս օրգինալ է եղել նաև պատասխանը։ Ասաց, որ չի խաբել ինձ, որ եթե ուշադրնեմ նկարում, 2 աչ ոտ է նկարված։ Ոնց է դրված։ Այսպես էր դրված նկարի մեջ։ Ասում եմ, եթե ուշադրնայեք, կտեսնեք, որ 2 աչ է նկարված։ Շատ ազնիվ վաճառողի անակնկալը, սակայն դեն չնետեց, ցույց է տալիս ընկերներին, պատմում անծանոթներին։ Թամ-թամ պահում եմ, այո, նայեմ, ուրախանում եմ։ Դրանից հետո էլի է գնումներ կատարում հաջող։ Հիմա արդեն էլ միամիտ չէ, ուշադրություն է դարձնում թե արձագանքներին, թե վաճառողի վարկանիշին։ Այս ուշադրությունը խորհուրդ են տալիս ոչ միայն $40, այլև $40,000 ապրանքների դեպքում։ Չնայած խոշոր գործարքների պարագայում առաջնային են համարում անձամբ գնալ, տեսնել ու համոզվել, որ սա այն է, ինչ դուք ուզում եք։ Դա կարող է Ալիբաբայի և 40-ից ավելի ավազակների թակարդներից փրկվելու միակ ելքը լինել։ Մամվել Քեշիշյան, Արեք Հակոբյան, Կիրակնորիա հորիզոն։ Ինտերնետ առևտուրը իրականացվում է, այսպես ասած, փակ աչքերով։ Դու չգիտես, թե ինչ է լինելու արդյունքը։ Երբեմն ազգամիչյան հարաբերություններում մենք նույնպես գերադասում ենք փակել աչքերը։
կերտում ենք մեզ համար թշնամու կամ բարեկամի կերպար և չենք ուզում հաշվի նստել փաստերի հետ։ Այդպիսի մոտեցումների դրսևորում է այն նախապաշարումը, իբր հայերը և ադրբեջանցիները էթնիկապես անհամատեղելի են։ Իրականում անհամատեղելի ազգեր այս երկրագնդում գոյություն չունեն։ Կա մարդկային համակեցության նորմերի հետ անհամատեղելի քաղաքականություն, որի զոհն են դառնում ժողովուրդները։ Ինձ հայտնի են դեպքեր, երբ ռուսաստանյան քաղաքներում հայերը և ադրբեջանցիները համատեղ բիզնես են անում, միանգամայն իրար վստահելով։ Եվ վրացական ծոպ գյուղի օրինակը նույնպես հաստատում է, որ մեր երկու ժողովուրդները կարող են ապրել առանց պատնեշների։ Այս արևմտյան անտառները Հայաստանի տարածքում են։ Հայ-վրացական սահմանից 2 կիլոմետր են քերու։ Մարնեուլի շրջանի Ցոպի գյուղում հայերը Ցոպ են ասում, ադրբեջանցները Զոպա։ Գյուղում էլ հայր ու ադրբեջանցիներ են ապրում։ Ասում են, բայց շատ դժվար է միանգամից կողմնորոշվել, թե ով է հայ, ով է ադրբեջանցի, թե հայերեն, թե ադրբեջաներեն այստեղ գրեթե բոլորն են խոսում։ Համոզված եմ, որ շատերը երբևէ չեն լսել թե այս գյուղի, թե գյուղում կողքի ապրող հայերի և ադրբեջանցիների մասին, և երևի թե չեն լսել նաև այն պատճառով, որ վեճ կռիվ թշնամություն մի խոսքով առիթ չի եղել, այստեղ տեսածին ու լսածին դժվար է միանգամից հավատալու հասկանալ։ Ոչ մի տայբերություն չկարծի, իրենց աղբյուրն ասեն։ Առաջինը գյուղում Ռուբիկ Միսկալյանին հանդիպեցինք։ Եվ ադրբեջանցու հանդիպելու հավանականությունը 4 անգամ ավելի մեծ էր։ Մաթեմատիկական ճշգրտությամբ գյուղի ուղիղ 80%-ը ադրբեջանցիներ են, մնացածը հայեր։ Երբ զրուցակիցս լեզուն փոխեց, ես էլ համոզվեցի, որ տարբերել գրեթե անհնար է։ Այդքան։ Բավանոջադմա։ Կավանոջադմա։ Իր ադրբեջանցի ընկերոջ որդուց հարցնում էր, թե հայրը որտեղ է։ Ադրբեջանցի երիտասարդների հետ մենք էլ շփվեցինք, մի քիչ հայերեն, հետո ռուսերեն, միայն թե նկարահանող տեսախցիկը դուր չեկավ տղաներին։ Երբ տեսախցիկը անջատեցին, Գիլքենը պատմեց իր մտերիմ հայ տղաների, Գարիկի ու Իշխանի մասին, նաև թե ինչու չի ուզում նկարահանվել։ Իմացել է, որ եթե այդ կադրերը Ադրբեջանում հանկարծ տեսնեն, ապա նրանց այլևս չեն թողնի մուտք գործել Ադրբեջան, իսկ այնտեղ շատերը աշխատանք են մեկնում, նաև հարազատներ ունեն։ Զրույցից հետո Գիլքենը դպրոցի ճանապարհը ցույց տվեց մեզ, բայց դպրոցում էլ մեր տեսախցիկը դուր չեկավ։ Մենք ոչ մի հարցազրույց առանց ղեկավարության թույլտվության չենք տալիս։ Ուրիշ տեղ, որտեղ ուզում եք, թեկուզ ելնենք ջայրին հարցազրույց տալ։ Դավայցի բայց։ Դպրոցի տնորենը, ով ևս լավ հայերեն գիտեր ու միայն իր անունն ասեց Հասան, մեր հետ ջայրը չբարձրացավ, ստիպված նրան ուղակի ձայնագրեցինք։ Այստեղ ազգային հարց երբեք չի եղել և չի լինի։ Գնացեք բոլորին ասեք, ովքեր ուզում են խաղաղ ապրել մի տանիքի տակ, թող գան ցոպի տեսնեն ոնց են մարդիկ ապրում։ Իր այդ ոնց որ էլ են պապական, իր այդ խավար են գելել, իր այդ ախպերացոր գելել, իր այդ դխրատյան խորխնուկ ես ես հայրմատում են։ Դուք էլ եք ադրբեջանցի։ Գիրանց Պայրյամներ, մենք շնորհավորեցինք մեր զադիկն ելնում, մի իրանք են շնորհվում, երեխաներն էլ, բոլորն էլ գիտեն ադրբեջանարեն լեզուն։ Իրանք էլ հայերեն լեզուն գիտեն։ Այշա։ Կե հալա։ Կե։ Չի գալի։ Դե ինչու էին դպրոցի ադրբեջանցի տնորենը, մանկավարժներն ու դպրոցականները խուսափում նկարանումներից, հետո առանձին Իրանունը չտալու պայմանով մի հայ երեխա պատմեց։ Ասում էր, մի քանի ամիս առաջ ինչ-որ ամերիկյան կազմակերպություն երեխաներին տուփերով նվերներ էր բաժանել, գրենական պիտույքներ, խաղալիքներ, քաղցրավենիք, տուփերի մեջ նաև քրիստոնեական փոքր խաչեր են եղել։ Միջոցառումը լուսաբանող ադրբեջանական հեռուստատեսության տեսանյութում նաև այդ մասին է խոսվել, ինչից էլ մեծ աղմուկ է բարձրացել։
Երբ այս պատմությունը իմացա, պարզ դարձավ, թե ինչու էր տնօրենը ինձ ասում, այդ լրագրողները ճանչից փիղ են սարքել։ Դպրոցից դուրս երեխաների ու առասարակ բոլորի հետ շփվելը շատ ավելի հեշտ էր, նույնիսկ բոլորս միասին լուսանկարվեցինք։ Հետո Սեդայ Ալիևը պատմեց, որ իր հարևան Վահագի Զավենի և էլի շատ այդ տղաների հետ է ընկերություն անում։ Թուրքերի հետ ոնց ենք, հայերի հետ էլ նենց։ Այս կեղում նենց մարդիկա, որ կեշնայեմ։ Քիչ հետո մի գյուղացի էլ միացավ մեզ, լսել էր մեր խոսակցությունը և մոտեցել, միանգամից կռահելով թեման ինչի մասինը, մեզ կողքի ապրող հայ և ադրբեջանցու տները ցույց տվեց, մտածեցի, թե հաստատ հայ կլինի։ Ձեր անունը ասեք։ Օսման։ Ադրբեջանցի եք։ Այո։ Եղել է մի պայեր, մի քիչ ինչ-որ սրվել է։ Հեչ չէ։ Հեչ չէ։ Գործ չունես։ Չկա կարելի մրիվ։ Իրար հարսանիքին էլ, մյուսին էլ իրար հետ։ Դուք էլ գնացեք, ինչ ուզում եք արեք։ Բոլոր ադրբեջանցները հայերեն գիտեն։ Բոլոր, այ իմ թոռները 3 տարեկան արդեն գիտի։ Որ 3 տարեկան ասկերանունով փոքրիկը հայերեն էլ գիտի, քիչ հետո դուք էլ կհամոզվեք։ Օսմանը մեզ թեյ խմելու հրավիրեց։ Յախել։ Здравствуйте. Здравствуйте, Армаз Каван. Барев здесь. Салам алейкум. Болор весенеро барев. Барев мандар мусульманнар ханжар болор. Цептеван, а? Интеван. Цезна. Зорин торнер. Галер. Гонче. Главен. Абда чар. Вел китес айрен арт. Ва хем шафтен хош. Ха. Хай харе манулен. Ай си ис модик, ай си мик эскан. Շատ լավն է, շատ լավ, ամար, հայ էր բերես ես մար, հայ էր բերես մար, հա, բայց, հվատմ թեր, էրեխեք էր դպրոց են գնում, իրար հետ շատ լավ ապրում ենք, էլ հիվանդեմ սրտից վիրահատված դաժե իրանք օգնելից։ Հարևանի հողամասից հետ ենք վերադառնում արդեն թեյի սեղանի մոտ։ Օսմանը ստիպում է, որ մեր օպերատորն էլ մեզ միանա։ Արի, արի, արի ցավը տանեմ, արի չայ խմի արխե։ Արի, համեցեք, չայ էլ։ Թեյ հյուրասիրելու ավանդույթը այսպիսին է, հենց բաժակը դատարկվեց, նորից են այն լցնում, հետո նորից, մինչև չասես, որ էլ չես ուզում կամ բաժակը չուր տաս։ Այսպես մի քանի բաժակ թեյ խմելուց հետո որոշեցինք նաև ցոպի գյուղապետին այցելել, պարզվեց, որ գյուղապետը գյուղի միակ վրացին է, իսկ գյուղապետարանը հարևան երկու համայնքների գյուղապետարանների հետ գտնվում է Խոժոռնի գյուղում։ Հասնել Խոժոռնի օգնում է մեր մշտական ուղեկիցը, 14-ամյա Զավենը, ում անկեղծ ասած նույնիսկ մի քիչ նախանձեցի, վարժ խոսում է հայերեն և ադրբեջաներեն, գիտի նաև ռուսերեն, դպրոցում էլ արդեն որոշ չափով վրացերեն է սովորել։ Ծոպից 4 կիլոմետր հեռու է Խոժոռնի գյուղը, այստեղ սակայն հայերի և ադրբեջանցների թիվը ճիշտ հակառակ հարաբերակցություն ունի, 80%-ը հայեր են, մնացածը ադրբեջանցներ, մի քանի նաև հունական ընտանիքներ են մնացել, այսինքն բարև, սալամ կամ յասոս, տարբերություն չկա, թե որ լեզվով են հնչում այս բառերը։ Ասում են Աֆանդի Շարիֆովն ու Վովա Ղարիբյանը գյուղի ամենաուշեղ նարդի խաղացողներից են, խաղում են տեղը տեղին բոլոր հնարքներն ու բարերը օգտագործելով, բայց նույնիսկ նարդի խաղալիս չեն վիճում։ Դպրոցը մի տեղ է, ճյուղսով է դե հայա, ոչինչ, փառք աստու, լավ է։ Ուշադրություն դարձրեցիք Աֆանդիի վերջին բարերին։ Փառք աստու, փառք աստու, ստի փառք աստու, ասում են, լավ ենք ապրում, ես էլ իրանք չքավորում եմ։ Մենք էլ Հայաստանում չենք ապրում, ադրբեջանցիներ Ադրբեջանում չեն ապրում։ Մենք ապրում ենք մի ուրիշ տարածքում, մի ուրիշ երկրում և մենք պարտավոր ենք հարգելելու այն երկրի օրենքները, որտեղ մենք ենք ապրում։ Հարսը, որ գնում է հարևան գյուղից մի գյուղ հարսագնում, ոնց է, խոնար, բան, ամեն ձևով եկած խոնաղին ընդունում, սիրում, հարգում,
մենք Վրաստանի բնակիչ ենք, տարբերություն չկա մեզ մոտ, հայա, հույնա, վրացիա, քուրդա, ջհուդա, մեր գյուղում 7-8 ազգ ապրեր, իրար հետ մերված սերված, պլախոյ նացի նյետու, պլախոյ չելավեք ես, մենք էլ լավն են, լավ համեր աշխապրում ենք ցավը տանեն, ինչ անենք, նա ոնց երկու ազգերի հասարակ գյուղացիները համերաշխ ապրում են վրացական գյուղում, բարձր քաղաքական մակարդակում մեր հարևան պետությունը, ինչպես ասում են, խաղեր է տալիս։ Եվ այդ քաղաքական խաղերի մի մասն է եվրատեսիլ երկի մրցույթը։ Ես ճիշտ ասած երբեք այդ մրցույթին լուրջ չեմ վերաբերվել, որովհետև ձայների մեծամասնությամբ SMS-ներով հնարավոր չէ որոշել, թե որ երկն է լավը, իսկ որը վատը։ Բայց երկրներ կան, որոնք այդ շոուին տալիս են առևտրաքաղաքական երանգ։ Ինչպես այս դեպքում, երիտասարդները Վիլնյուսում համոզում են վաճառել իրենց ձայնը 20 եվրոյով և քվյարկել հոգուտ Ադրբեջանի։ Հարևան երկրի ներկայացուցիչները, ի դեպ, թե Լիտվայից և թե մի շարք այլ երկրներից ստացել են բարձրագույն 12 բալը, որը ոչ քաղաքական, ոչ էլ գեղարվեստական տեսանկյունից որևէ բան չի նշանակում։ Եթե մենք միևնույն վայրում լիցքավորենք մեր բյուջեային հաշիվները, ապա օպերատորը մեր քվեարկությունը կարգինապակի։ Տեխնիկական տեսանկյունից մենք պետք է 10 հոգով ունենք քաղաքի տարբեր անկյուններում։ Այսինքն, եթե մեկը ցայ շրջանում ենք, մյուսը պետք է առնվազն 1 կիլոմետր հեռավորության վրա լինի։ Այսպիսով 10 հոգի, որոնցից ամեն մեկի մոտ պետք է լինի 5 հեռախոս։ Դրանցից մեկում կլինի ձեր SIM քարտը, որը կլիցքավորենք և կտանք 4 նոր SIM քարտեր։ Հասկանալի է։ Այսինքն, անհրաժեշտ է, որ ժամը 10-ի սահմաններում նստած լինենք ինչ-որտեղ։ Ասենք, օրինակ, այստեղ։ Անցյալ անգամ տղաները մեկ ուրիշ տեղ էին նստած, պետք է ճշտել։ Իսկ տնից հնարավոր չէ։ Կարելի է նաև տնից։ Պարզապես ձեր խմբին վերահսկելու համար կաշխատի մեկ հոգի, չէ՞ որ մենք դրա համար գումար ենք վճարում։ Մի խոսքով, հնարավոր է նաև տնից։ Պետք է պարզապես հեռուստացույց լինի, որովհետև մենք Եվրատեսիլ են դիտելու։ 26 մասնակիցներ են ելույթ ունենալու, դրանից հետո սկսվելու է քվեարկությունը։ Դա մեր հաշվարկներով կլինի գիշերը մոտավորապես 12-30-ի սահմաններում։ Մեզ պետք է, որ յուրաքանչյուր հեռախոսից 5-10 անգամ քվեարկեք։ 20 հատ կարելի է։ Կարելի է, բայց միայն Telemax օպերատորի քարտից։ Բայց այդ ծառաբեռնվածությունը կարող է կասկածելի թվալ և օպերատորը կարող է պարզապես արգելափակել համարը ու ամեն ինչ անարդյուն կասնի։ Խումբը 10 հոգի է, ամեն մեկին 20 եվրո, ընդհանուր 200 եվրո և վերջ։ Մենք արդեն շատ գումար ենք ներդրել քարտերի լիցքավորման համար։ Պատկերացրեք մոտ 100 հոգի, ամեն մեկին 5 քարտ։ Մենք միայն այստեղ արդեն մոտ 20,000 եվրոյի ներդրում ենք կատարել։ Քվեարկելու ենք Ադրբեջանի օգտին։ Ուկրաինան է մեզ համար աշխատում, Խորվաթիան, Շվեյցարիան։ Մենք մեր մարդկանց ուղարկել ենք մոտ 15 երկրներ։ Եվ բոլորը քվեարկում են հանուն փողի։ Իհարկե, իհարկե փողով։ Կիսաեզրափակիչում մենք այդպիսի 3 խումբ ենք վերցրել նախավարժանքի համար։ Հիմնականում ուսանողներ, մենք նրանց վճարեցինք։ Այս ամենը բոլորին դուր եկավ և նրանք ավելի շատ մարդկանց ներգրավեցին։ Եթե ձեզ համար դժվար չէ, կարող եք ցուցակ կազմել։ Մի թերթիկի վրա գրեք, ասենք, առաջին, Վասյա, երկրորդ, Կոլյա, պարզության համար, որովհետև ես պետք է գումար վճարեմ, իսկ ինձ հարցնելու են ում ես տվել։ Այսինքն մենք պետք է պաշտոնական մի ցուցակ կազմենք։ Ոչ, պաշտոնական չէ, ամենևին։ Դա պարզապես մեզ համար է, մեր պատվիրատուների համար է։ Նրանք նույնպես վախենում են պաշտոնապես ձևակերպել, որպեսզի հանկարծ չասեն, թե մարդկանց եք վարձում։ Կարող եք գրել ձեր անունը, ուրիշի ազգանունը։ Մեզ դա պետք է պարզապես հաշվետվության համար, որովհետև ես գումար եմ վճարում։ Իսկ հետո պետք է այդ ցուցակները կտրոնները տամին պատվիրատուներին, ովքեր ինձ վարձել են, և ինձ անհրաժեշտ է նրանք տեսնեն, որ մարդիկ գումարները ստացել են։ Իսկ ես կարող եմ հարցնել, ինչքան առհասարակ կարժենա Եվրատեսիլում հաղթանակը։
Դե բարդ է ասել, ես առայժմ միայն Լիտվայի համար եմ պատասխանատու, բայց կարծում եմ շատ, երևի միլիոններ, քանի որ քաղաքականություն է։ Եկեք մտածենք ոչ թե մեզ բաժանող գործոնների մասին, այլ այն բաների մասին, որոնք մեզ միավորում են։ Օրինակ, մենք այստեղ ապրողներս, բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, եւ մեծ մասամբ հայեր։ Իսկ համաշխարհային մասշտաբով, երկիր մոլորակի մասշտաբով, մեզ միավորում է այն, որ մենք մարդիկ ենք։ Դիտեք նաև մեր եզրափակիչ տեսաշարը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Կհանդիպենք։ Մայրաքաղաքի մի քանի փողոցներում այսպիսի պատկերեր անցած կիրակի տեղացած հորդանձրևից հետո։ Ջուրն անանցանելի էր դարձրել փողոցները, լցվել նկուղային հարկերն ու գետնանցումները։ Ջիվանին, Սարդարանը, բոլորը այսպես առաստաղին էր բարձացել։ Մոյկանես, ինչ տեսնում եք դրսում, սաղ կոտրված ամբողջությամբ բարձացել էր ջրի երեսը։ Հաջորդ օրը Վաղարշյան փողոցի 18 շենքի պատին ջրի հետքը շատ բան է ասում։ Այս խանութը նախորդ օրը կարճ ժամանակում գրեթե ամբողջությամբ լցվել էր ջրով։ Ահազանգել էին փրկարարների, բայց ականատեսները մինչև փրկարարների հասնելը ստիպված էին իրենք գործը։ Լսեցի, որ ընդ ինչ որ մեկը ասում է, որ մարդ կա ներս խեղդվում է ու ասում է ջուր է լսում մինչև վերջ։ Ջարդեցի, ձեռքով քաշեցի, հետո մետա ներս ես տեսա, որ ամբողջովին ջուր է լսվում մինչև, ասենք, կոկորտը ջուր է լսվում։ Հանեցի դուրս, հետո շտապ օգնություն եկավ, այդ աղջկան առաջի օգնություն ցույց տվեց։ Նա երբ որ պարկեց, հա, ես իրա վրա նստեցի, ասեցի, ես քո համար ունեմ սյուրպրիզ, աչքերդ փակի, հանեմ տամ։ Երբ որ աչքերը փակեց, ես ձեռքս դրեցի իրա բերանի վրա, փակեցի բերանը և կոկորտը կտրեցի իմ դանակով։ Այսպիսի սառնասրտությամբ երիտասարդը խոսում է Երևանում տեղի ունեցած դաժան սպանության մասին։ 25-ամյա Դավիթ Թամրազյանին խոստովանական ցուցմունքից հետո երկամսյա կալանքի են վերցրել։ Նրան կասկածում են 22-ամյա Մարիամ Հունանյանին սպանելու և նրա բնակարանը հրկիզելու մեջ։ Մարիամ Հունանյանն աշխատում էր որպես մատուցողուհի, իսկ Դավիթ Թամրազյանը որպես խոհարար։ 2 միլիոն դրամ վարկ են վերցրել, որ ոչխարաբուծությամբ զբաղվեմ, մասնակցությամբ անասնաբուժ եմ։ Որոշեցի պայմ, սա արդեն 6-րդ, 7-րդ տարին է, որ ասում եք, շատացնեմ, կամաց-կամաց վարկերս փակեմ, բայց ավաղ ստացվեց սենց։ Այն, որ ոչխարները գնված էին վարկային միջոցներով, գայլերը հաշվի չէին առել։ Լոռու մարզի ամրակից գյուղի բնակչի փարախն էին մտել Լուսադեմի։ Մոտ 10 գիշատիչներ մի քանի րոպեում հոշոտել էին 46 ոչխարներին, մի քանիսին էլ վնասել էին։ Խոշոր գայլեր, դեպի վերև գնաց, անձրևեր, ես չկարողացա հետևից գնամ, հետո լապ որ գնայել, ինչ պտի անեին։ Սյունիքի մարզի Ույց գյուղի բնակչուհին գիշատչին տեսել էր հողամասում աշխատելիս, իրենից 10 մետր հեռավորության վրա գտնվող գառների հոտի մեջ։ Արդեն փախչող գայլը հասցրել էր իր գործն անել, 11 գառներից 2-ին վնասել, եւս մեկին իր հետ տարել էր։ Այստեղ գայլերի հարձակման նախորդ դեպքը տեղի էր ունեցել ընդամենը մեկ շաբաթ առաջ։ Տիկին Հերիքնազի ամուսինը մոտակայքում փնտրում է կորած գառանը, բայց ավելին չի կարող անել, գայլի որսն արգելված է։ Երբ որ գայլի որսը թույլատրվում էր, ամուսինս այս շրջակայքից 3 հատ գայլ է բռնել։ Ես ուրախ ես առա ու վերեկա, այդպես կաշխատեիք ինքով էլ ներսից։ Տորբոլոս ես գիտեմ ջուրհմելու եկին, եկար այդպես բռնել։ Ան Եվրոպայի հաշի։ Երևանի հարավարևմտյան թաղամասում Անդրանիկի արձանի դիմաց 77-ամյա մի կնոջ վրա երթի էր ենթարկել կամազը։ Բեռնատարի վարորդը չէր հասցրել արգելակել, քանի որ կինն անցել էր հետիոտնի համար չնախատեսված հատվածով։ Ականատեսների պատմելով առողջական խնդիրներ ունեցող կինը մի քանի անգամ ինքնասպանության փորձ է կատարել։ Դավիթ Բեկի փողոցում տեղի ունեցածը շարքային ավտովթար կարելի էր համարել, եթե չլիներ անսպասելի հանգուցալուծում։ Հեռուստաաշտարակի հարևանությամբ կամազ մակնիշի բեռնատարը բախվել էր ՎԱԶ 2107-ին։ Ոչ ոք չէր տուժել, մարդատարին հասցված ոչ մեծ վնասը քննարկելու համար իջել էին մեքենաներից։ Չէ, ծովը տան, հեսա ծովը տան, ասեմ, տերելու ես, ի վիճակի չէ փոխվում։ Ասեմ, ես անգին, ասեմ, դեռ ինչ ասում, ոչ չէ, ծովը տան, ասեմ, Զադնի տվեց, ասի փախեց, չէր մերա, այլ ապեց, դեռ մեր ապտի վրա, եկավ, հելավ ընդի, դեռ զադնի տվեց, տեսավ չանք, այլ չկա, եկավ, այլ են էր ուզում փախնել, թե։
Ալիք ջան, մտես ինչ ունի անձը հաստատող փաստաթուղթ։ Կամազը շրջվելու հայտնվել էր քարհանքի տարածքում, վարորդին դուրս էին բերել փրկարարները եւ վնասվածներով տեղափոխել հիվանդանոց։ Արագությունը կերած անցած Volkswagen Golf-ը կոտրել էր ճանապարհի արգելապատներն ու հայտնվել փոսում։ Երևան-Իջևան ավտոճանապարհին Աղթամարի հուշարձանի մոտ տեղի ունեցածը խլել էր մեքենայի հետևի նստատեղի նստած 30-ամյա ուղևորի կյանքը։ Վարորդը վնասվածքներով տեղափոխվել էր հիվանդանոց, իսկ դիմացի նստատեղին գտնվող ուղևորը միայն թեթև վնասվածքներ էր ստացել։ Նա եղել էր ամրագոտիով։ Ալավերդի քաղաքի կենտրոնում տաքսին հարվածել էր մեկ այլ մարդատարի։ ՎԱԶ 2106-ը շրջվել էր։ Վնասվածքներ ստացած վարորդներն ու ուղևորները հրաժարվել էին բուժօգնությունից, բայց ամեն ինչ այլ կերպ կարող էր ավարտվել։ Խփեց կրեմի գույնի ջիգուլին, երևի հենց թափը այդ մեքենան կոտրեց, հետո եկավ խփեց դեղատանից առաջի բարդուրներին ու համարյա թե ուղնում էր դեղատանի մեջը, էլի հետ գնաց։ Այս բարդուրները պահեց, որ չընկան դեղատան։ Լոռու մարզի մեկ այլ հատվածում գրանցված պատահարը ավելի ծանր հետևանքներ էր ունեցել։ Նիվան կորցրել էր կառավարումն ու դուրս եկել ճանապարհի երթևեկելի մասից։ Վարորդը բազմաթիվ վնասվածքներ ու կոտրվածքներ էր ստացել ու ծանր վիճակում տեղափոխվել հիվանդանոց։ Ելես չնկատել ստրեշնից մաս սպիտակ բան ու ժեղարագությամբ գազոնով։ Եկերաու խփերանցը։ Ելես չեմ զգացել։ Իրա գազի բալոնը եկեն գիմ ավտոյի մոտը։ Գազի ուժեղ խոսքեր են։ Էս աս կարատարակ են, մեկ է դուրը չարտերենք դուս ենք եկեն, մենք իրեք ոպով։ Սպիտակ մեքենան այս լադան էր, որի բախումը շղթայական ռեակցիա էր ունեցել։ Երևան Աբովյան ճանապարհին հերթով իրար հարվածել էին 6 մեքենաներ։ Հարվածից տեսա, որ արդեն այդ ավտոն օթելով է գնում։ Էս մի 3-4 հատ կրուկ տվեց տարբեր ձևերով, դիմացի ավտոները ջարդելով, արդեն հանդիպակաց էր մտել, էլ նկատեցի։ Պատահարից տուժածը ՎԱԶ 2109-ի ուղևորն է։ Նրան ծանր վիճակում հիվանդանոց են տարել։ Անցած տարի ես հիշում եմ, ժամը դեռևս 9 չկար, 9-ից 10 րոպե պակաս առաջին մեքենան հայտնվեց ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքում։ Անվտանգ երթևեկության մեկ ամսյակ։ Այս մասին ճանապարհային ոստիկանությունը հայտարարեց մայիսի 23-ին, հաջորդ օրը դպրոցական վերջին զանգն էր, որը ոչ միայն ուրախության ու բարձր տրամադրության, այլև մտահոգությունների առիթ է տալիս։ Գաղտնիք չէ, որ այս օրերին մեքենաների ղեկին շատերը նստում են ալկոհոլ օգտագործած վիճակում, երբեմն էլ անչափահասները։ Ճանապարհային ոստիկանությունը ուժեղացված ծառայության ընթացքում տուգանային հրապարակ է տեղափոխվել թվով 67 տրանսպորտային միջոց, որոնց վարորդն եղել են դեպքեր, այսինքն այդ ընթացքում հայտնաբերվել է 31 վարորդ, որոնք մեքենաներ վարել են ոչ թափ վիճակում։ Անչափահասների կողմից, այսինքն շրջանավարտների կողմից տրանսպորտային միջոց վարելու համար տուգանային հրապարակ է տեղափոխվել թվով 2 տրանսպորտային միջոց և 18 տրանսպորտային միջոց, որոնց ուղևորները եղել են շրջանավարտները և ուղևորների փոխադրման կանոնների խախտելով, այսինքն ծնողները, չափահաս մարդիկ, որոնք իրավունք ունեցան մեքենա վարելու, թույլ են տալիս, որպեսզի երիտասարդները շրջանավարտները մեքենաներից կախված վիճակում, որը շատ վտանգավոր հետևանքներ կարող ունենալ, վարում են տրանսպորտային միջոցները։ Այն ինչ հիմա կտեսնեք, հոլիվուդյան մարտաֆիլմից չէ, և թույլ նյարդերով մարդկանց խորհուրդ չի տրվում դիտել։ Տեսանյութը վերջին օրերին հրապարակել է մի ավստրալացի, թեև պատկերված է ռուս զինվոր, որը հրազենային վնասվածք է ստացել գլխի շրջանում։ Համացանցում տեսանյութը դիտողներին առաջին հերթին զարմացրել է այն հանգստությունը, որով զինվորը սպասում է մինչև ծառայակիցը առանց անզգայացման սովորական ակցանով դուրս կքաշի ճակատոս կրում խրված գնդակը։ Հենց այդ պատճառով տեսանյութի հերոսին կոչում են ռուսական տերմինատոր։ Open Gangnam Style. YouTube-ում 1.5 միլիարդից ավելի անգամ դիտված այս հոլովակի հերոսի փառքը որոշել էր օգտագործել Ֆրանսիայում ապրող նրա նմանակը։ 34-ամյա Դենի Կարը հայտնվել է Կաննի կինոփառատոնի VIP երեկույթներին, ներկայանալով որպես հարավկորեացի, հայտնի Gangnam Style-ի կատարող։ Ֆրանսիացին երկու օր զվարճացել է լուսանկարվել հայտնի դերասանների ու այլ աստղերի հետ։
Ամեն ինչ բացահայտվել է այն բանից հետո, երբ կորեացի ռեփերը իր Twitter-յան էջում գրել է. «Կաննում ես ինչ-որ ուրիշ եմ, բարևեք նրան»։